այդ եթե թափաշոցաները մեր ամբողջ մեծ ընտանիքի համար յուրաքանչյուր տղա երբ որ հասուն դիտակից տարիքում ինչ-որ մի հարցերի ա բախվում առաջինը այդ բանը միշտ բայրն է ինքը կարող ուղակի մի հայացքով կես դուքնեմ ամուսնալուծ արա յուրաքանչյուրի մտքում նա դլերի վալ հեքիաթը շատ դժվարությունների միջով ենք անցել ու միասին ենք անցել այստեղ կարևորը միասին բառն է սխալվելու սայտակելու դեպքում ես էտեսել եմ ոգեր որ որ ձերքը մեկն Դու քենց 10 տարեկանում սիրահարվեցի՞։ Ահա դե այդ տարիքում ընդունվել է Իրանտեսա քենց մոնաթի ուսանող։ Պաշտերեพลիս Ռոբանջան ծավեց ձեր աղջիկը։ Շփոստու որ շոպան պետք էի մկյանքում փոխվել։ Ոչքի բան չփոխվեց։ Վախին մի ոդի գնա Ռոբի այդ կողմի բան վնասել։ Երբևէ գումարի չեմ դեգել։ Ես երբևէ նրա կարիքը չեմ ունեցել այնաստիճան, որ վայ այսօր տան ուտելու բան չկա ժողովրդական արտիստի դրամատոգական թատրոնում ստանում եմ 120000 դրամ։ Ես ընդամենը 18 տարի կան առաջ եկալ մենա պարողի թատրոնում աշխանում եմ, իսկ նույնիսկ այդ երբ դա շատ անարդարացի էր։ Ձեր հանդեպ կա հատուկ վերաբերմունք։ Ուհ, ես այսքան անգամ չեմ եղել, բայց քանի իհսմա այսքան անգեղծացել ենք այդ պատմությունն էլ պատմում։ Դու ասում այո, ես դու, Արբերտ Նուր, անինել է նստած, իրաց աղջիկը հերապել նստած։ Ես հիմա կապոթել եմ։ Դու չես կարող, այնուամենայնիվ դու գիտես թե կունե։ Շատ շահի առական ես ես։ Ընթամենը սա է ոզունցի։ Պաստորեն Ալբերտ դարცა։ Այն ձեր խոսքերը որ ցնեն ես այսօր հստաճիի բարին։ Հաղորդման գործընկերն է Իմպլանտում Ստոմատոլոգիական եւ Կոսմետոլոգիական Կլինիկան։ Ինչի՞ մասը։ Ո՞նց դա ռիսկի փա։ Այդ ճերմակ փլեժի մասն է։ Երբ սոֆտիկին է քես հասկան, քես լս։ Դու, ինչի՞ մասը։ Լավ, ֆրումում այսօր Ռոբեն Մուրացյանն է, ողջույն Ռոբեն։ Ողջույն, շնորհակալ եմ ավերի համար։ Ես էլ եմ շնորհակալ որ եկակ։ Բաբականին ոչացավ մեր հանդիպումը, որովհետև մի շարք խնդիրներ առաջ եկան, այդ խնդիրներից մեկն էր, որ ծեր քինո բարակված կարմրոկով ու ընտանիքով կարանտինի մեջ հայտնվելից։ Տվումա, որ 2020-ից հետո կարանտինը մեծnitz արդեն բաբականին հեռաց, բայց ինչ էր նշանակում դες համար այս բաղվացյան մեջ հայտնվել տանը մեկուսացման մեջ։ Հա, տվում էր թե ամենից արդեն նախինում ակաված կոռոնավիրուսի հետ, բայց արյուտես ոչ չէր հնարցի փաստը մենք դեռ կարանտինը գալիս է կոդորո դոկտոր կետալի։ Մինչև կարմերոկը կանոչ ես էլ դոնավորվել էի ու երկար ժամանակ ես Երևան դանոցում անսկացրեցի, բայց հա վերջապես բարքաստում էր հանդիպումը տեղի ունեցավ։ Կարանտինի հետ կապված բավականին ջեր մարաբերյուսների մեջ անցավ տղայս այդ լավ շփվեցինք հայրը որքե ավելի մտից իրաճանացեցին ընկերացանք կապվեց ինձ հետ երբ որ կինես վերադարձավ նույնիսկ ակուս փոխել է կամ ինչ որ մի սովորական առօրի այսինչ որ մի բան արդեն ասում էր չէ պապան պետք է անի պապան պետք է անի որից որես առնեի շփաթեն սարսափում որոշեցի որ մի շփաթություն չգնամ էլի հետ սովորությունները վերականգնվեն երախոմոտ դժվար էր բայց նաև ważli իր իր բարդություններով անդերց ուր գնայր պետքա տղայից հետ գնայ իրականում ցավոք սերտի աշխատանքի ու ժամանակի ծանրաբեռնվածությամբ աճarov շատ քիչ եմ կարողանում շփում ընտանիքի հետ ու մասնորոպես երեխաներից հետ ու չկա ճկարիկ առանց բարի գես դեպքում ասում են Սարոյանը փնտրենք բարին ամենուրեք ու լավ է շփվեց երեխեքի հետ ու մորըបាន այդպես իբր ընկերացանք բայց այդ աշխատանքային զբաղվածության մեջ բաց է հենց հարաբերությունների վրա ազդեցության առումով նկատում եք իհարկե երբ կիչ առաջ են նոր մենք զրուցում էինք հարթումից դուրս հենց խնդիրը կարող ու նրանն որ մենք չենք շփվում մեր առօրյան, մեր ժամանակակից այս աշխարակյանք այլ հետարկություններն ալի զարգացումները մեխանիկորեն մեր կամքին հակառակն են իսկ շատ դեպքերում առանց մեծ դուլտրություն կամ մեծ հարցնելու ու այդ շփում հասկացողությունը ու այդ շփում գեղեցիկ մշակույթը կորել է առասարակ շատերի սկյանքում այո ցավոք սրտի ժամանակը ցաղաբերնավացություն աշխատանքներն ունեն իսկ բերում են նրան որ արաբացյան դու արտանանում դրանից օհակի փախնում են աս որտեղ բושանում են արդեն քնած են վերադառնում են շատ ուժամի քնած են ու ո՞նց շատ շարունակական բնիթով Ափսոսանք չկա որ բացակ թողնում շատ կարևոր բաներ, որովհետև մի կողմից աշխատանքնել շատ կարևոր է, ավելի շուտ կողմից թեկոս երեխաների մեծանալու այդ շրջանը կարծես ձեր կողքով անցնի։ Մաքսիմալ ռեսուրսնա փորձում կոմպենսացնել ինչ-որ մեկեր այդ հարցով ունեմ մի ֆանտաստիկ քին կողքես, որը որը շատ դեպքերում ներից կորปակасնել է լրացնում, բայց մենք ունենք, գնուս ասած, սուրփոր, գիրակի օրնակա, որիինչ ուզում ալ լինի, բոլոր անկերները գիտեն դրա մասին արդեն, որ գիրակի դա տանից օրնա, անկախoverlineնիչից շապատը ո՞նց է անցել հաճախենք հանդիպե հաճախենք, կարողաց են տանից կամ երեկի դուրս գալիս կողմեն կոմ գնալ բայց ի լինքն դա անձեռնմխելի անհասանելի օրա յուրաքանչյուրը մարդ ανταնելի օրն է։ դա Եվ նինենք որ հաստատ լավ գրաֆիկ կազմած ունենք։ Աշխատանքը երբ այդքան շատ է մտնում առօրյա, իրականում դա լավ է թե վատը։ Իմնիշմեր зерկերում է, դա ինձ ներդրությունն է, դա ինձ որոշումն է։ Սուտ է ասել, այ աշխատում ենք, աշխատում ենք։ Չէ, դա ինձ ներդրությունն է եղել ես Գիտեմ ինչ եմ անում, իսկ գիտեի ինչի մեջ եմ մտնում։ Եթե աշխատանքը марսիրում է, աշխատանք կարծում եմ որ այլ վերաբերմունք կու այլ ընթացք ունենում։ Երբ որ դու ստիպված ես անում աշխատանքը հյութականի աշխատանք համար, դա էլ է ներվանացնող քայլմագ դերում։ Ես մեծ ցիրով եմ ապրտանում ու իմ աշխատանքին ու մասնագիտությանս ներս թատրոնին, բալետային արվեստին Մի աննես աճի կան գրումի չես այսօր։ Պալետային արվեստի մասին միշտ շատ մեծ ի՞վ եք խոսում։ Ուm ինչ որ պահ կար որ դժվար է զesz պատկերացնել հերոստատեսությունում, բայց կարծես թե սա էլ սիրեցիք։ Մեկը մեկին չի խանգարում հերոստատեսությունը, թե որպես հարգարտավար, հատվածով, թե որպես դերասան հատվածով, թե այդ ամեն այդ բլոկներով իր հետարկությունը ունի, իր իր լրիվ առանձնացվող ու ը բյուրինակ իր աշխարհն ունի որը որ, որ նայի շատ դեպքերում քի շատ գայթակղի չա այդ ամենը նույնիսկ դառնում է դա ես համար ու դու այդ շրջանը բարգաս ուացել ես ու սկսում ես մտածել բեսկալը ամեն դեպքում ես կողնն ունել հետաքրքիրա հիմա կարողանում եմ կոմպենսացնել այդ ամենը նա լրիվ այլ հետաքրությունը լրիվ այլ աշխարհա իսկ 발ետային արվեստի լրին ոյլա ու հիմա ավելի եմ այսպես կարճած 발ետային արվեստին որտեղ կամած կամած այնsort դեպի դեպի تۆշագին եմ գնում որպես բալետի արտիստ որպես բալեր։ Այս բանին ելավելի համով այն հասած լավ խացրելու مسئագիտություն։ Բալետի արտիստի տարիքի մասին շատ դժվարա։ Բավականին մեծ էներգիա պահանջող مسئագիտություն հա, բայց թե բալետը, թե սպորտը իրենք ունեն որոշակի տարիքային սահմանափակում, որից հետո I love us պեմ չեք բարձրանալու։ Բայց դուք սովոր եք այդ բեմին երկար տարիներ։ Դե տեսեք ինքն էլ ասացի քիչ-քիչ մտնում եմ թոշակի տարիքին։ Դรามա դրվում է դրան։ Բաղուց արդեն մոտ մի 2-3 տարիա։ Մենք շատ լավ երիտասարդ արտիստներ ունենք, տղաների մասով է հիմա աշխում, շուտաց աղջիկների մեջ էլ շատ տաղանդավոր աղջիկներ ունենք երկուսին կարող եմ առանձնացնել Ռազմիկին Մարոկյանն, Ռաֆին Գալստյան, որոնց որ հագի շրթով հիմա հենց հիմա էլ հագի խղճով կարող եմ գնալ դաշագի, որոնք որ ռեպերտուարը ամբողջությամ բարուն են արդեն թատրոնի։ Բայց դու կարիք ունեկ, չէ՞, բանաս։ Չէ, կարիք ունեմ որպես էգոիստ, որպես արտիստ, որ ինչ դուր է գալի է տարվeste։ Դեմում լրիվ այլ աշխարհ ես գնում, քո քո ներաշխարհն ես կարողանում ներխուժել ու ընդ այդ լրիվ ազատություն ես դու ձեռք բերում։ Երեժշտության ու քո մարմնի դու այդ Մեջ, այդ համատրության մեջ այդ քորեոգրաֆիայի յուրահատկության ու կոմարմը այդ համատրությամբ դուլրիդմատուրիչ կատարել տեղ է հայտնվում զգացողական դաշտի մասին է խոսքը կգան, էլի չեմսենդ ու այդ տեղից կտրվել է շատ շատ դժանաբան Եթե նույնը որ փոքր ժամանակ մի դոն ունես, որտեղ որ Բաքուում ունես լիքը անկերներ, դոն տելածել էս քաղաքին այդպես շատ հարմարա, պատուանը ճիշտ տեղումա, դու ունես դարակներ, ծառը, բան, սա անկերներ, հետո գալիս են տան մեծերն ասում են, ցնողներ, դու ասում են, մենք էլ թերա փոխվում ենք ստեղից, նոր շրջապատ։ Ինչքան դժվարությամբ էինք մենք այդ տարիքում կտրվում Բաքից, կո հազազատ շրջապատից։ Նույնը սա է, ամեն անգամ ու իրան էլ ավելի էս ուժում ամուր գրկես հատկապես նորից եմ ասում այն համով տարիքին ես ասել արդեն, որ որովհետեւ հաշնանացած միջիցս էլ շատ սոճնի, շատ հյութ էր, եսպես եսս գծեցի, որովհետեւ նախքան այդ տարին արդեն ասունացել է յանքը լրիվ այլ կերպ էս դողնալում բավականին փորձն է դժվարությունները արդեն հաղթարած, արդեն ամուր հոտքի հետ վրա կայուն տհամարտ ու նոր դու սկսում ես անցնել իր կարելի է ասել իրաժեք, եթե իհարկե իրաժեք, մասնակցությունն է բայց ավախ դու պետք է արդեն հրաժեշտ ասես որովհետեւ քո ֆիզիկականը ուղակի օրենչիների իսկին քո շակին կարծում դեռ մի 4 տարի կա 3-ից 4 տարի հաստատ կա հիմնականը իհարկե կամաց-կամաց տեսնում կամ եք արդեն ձեր շտարը ինձ հավոսնում եմ որ պատրաստվում եմ որ դժվար չլինի բայց երբ մտածում եք այդ մասին հոկեբանորեն էլի դժվարա թե մտածում եք դեռ մի 4 տարի կա դեռ է դժվար этаպ ինչ եք ասել հոկեբանորեն ինձ թվում է հեշտությամբ կարողանամ դա անել բայց սկսած անկեղծ, բայց հետ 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 վիրահատական, հետ շրջանը մի քիչ շատ դժվար կլինի։ Չեմ կարող հիստակը ասել, ոչինչ չանեմ։ Էդ էլ մի ուրիշ կողմից։ Այսինքն ես չգիտեմ դա ոնց կլինի, բայց որ հաստատ ժամանակը գա, պատվով պետքա բեմը ողնել դա հաստատ է։ Ամեն դեպքում գիտեք ինչն է հետաքրքիր, դուք թե կուզ մտքում պատկերացնու՞մ Ձեր կյանքը առանց баլետի, թե՞ չէ։ Հմմ, չեմ ասի այնցի վանդակին կոպածն ու այսպես չեմ կարող պատկերացնել բալետը դամենիչն է կապված։ Եթե բալետը չլիներ, կինը չէլ լինի, այդ ընտանիքը չէր լինի։ Հիմա աղջիկըս այս տարի արդեն ընթովեց ոչ մի կերպ չկարողացա համոզել իր ընտրության առումնը, դեպիս է ընթովեց բարվեստիկ քոլեջ, այսինքն շարունակումա դր այդ բալետային թեման ու այդ դերը լե շատ ենք խոսել ու փաստորեն բալետի ստան ու դերը վեր շարակելու այդ խոսակցումները ինձ բավարարվում որպես արտիստ балетի շնորհիվ եմ балети միջոցով եմ ես ինչ որ մի եթե հասել եմ ինչ որ մի հաջողությունների դերևից այսինքն որ ասեմ առանց баլետ չեմ կարող պատկերացնել շուտ կլինի բայց ամենից եղից է գալիս ես թվում է ապտու գնքից է գալիս ਤੇ ոնց ոնց եղից հրաման կգնա ոնց էլ կշարունակվի հետ ա գրեք մի բան կա այդքան կարևոր նշանակություն ունի ձեր կյանքում баլետը բայց Ձեր աղջիկան ո՞նց փորձեցիք մինչև վերջ պահել ինքն ամեն դեպքում առեց իր ընդդրությունը հարգեցիք այդ ընդդրությունը բայց ինչու՞ չէի գուզում որ գնար է սուղությամբ ախոր ամելոջան շատ դաժան մասնակիտություննա և միևնույն ժամանակ աշխարհի ամենահայտնի մասնակիտություննա չէի ուզում որ շարնակեր կամ չէի ուզում որ բալետը լիներ գուցե էգոիստաբար է դրան մոտենում որովհետև ես ինքս չէի ուզում այլ բալետը հերիքա երբոր վերջանա վերջանա դա իմ շահγκությունն է բայց մյուս կողմից իհարկե ես ուզում եմ որ ինքը баլետում լինի ես չեմ ուզում որ այդ որպես ցնող արդեն ցնող էստեղ հայրն է խոսում ոչ թե այդ баլետի ներկայացիչ կամ արվեստի նկատմամբ այլ ֆունտուն ունեցող կամ վերաբերմունք ունեցող մարդ ոչ թե ցնող որ վոդկա պետք է ծավա, էս պետք է ծավա, էս դժվարությունը պետք է անցնի, բայց չէ որ մենք էլ ժամանակ, ես մամ կամ պապ կանեմ, թողեք ինձ անցնի, ես կարող եմ սանելս, կանեմ նա կանեմ։ Հիմա որ մենք ենք զերوق, մեկ այդ անհանգստությունը կա, այսինքն՝ միայն ի՞նչ դժվարությունը ինքը պետք է հաղթարի, դա баլետում կլինի, թե վաղաշխատում, թե թե կվանդեմ, այլական չի։ Մենն այնքը պետք է բիխավորությունը եկել ու ու է լուսաշխարը որ պարոմա երկանք ու պետք աղդ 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 շահ, է հաշտարի տարբեր տեսակի դժվարություններ։ Ես էլ զորելով իմ ցնողներից որ պետք է անպայման երեքան կամ միրիտասար դա կամ հասուն մարդ են իսկ։ Ինչ որոշում եք այսն ու պետք է դա իր որոշումը լինի եւ ամենակարևորը եթե դու ինչ-որ ընտրելու դեպքում ես մասնակիտություն կամ աշխատանք ընտրիր սիրով որ դու սիրես սուղի որ դու ցանկությամ գնաս առowitzան արտանաս Leny Zhepitov, uchensky glav dramaturg, ganas, vosto stiptvats ganas գումար աշխատել։ Տեսեք, մի հետաքրքիր բան ի մասն ենք խոսում, հասկանում ենք, որ երեխայի ընտրությունը պետք է հարգել, ու առհասարակ ցանկացած մարդու որոշում պետք է լինի իր որոշումը, բայց միևնույնն է ծնողները ունեն այդ հադգանիշը փորձելու ուղղortել, ինչպես ավելի լավ գլներ երեխայի համար, անկախ նրանից, վերջում որքանով կհարգեք իր որոշումը։ Ամեն դեպքում բոլոր հարցերում փորձում եք ազատ թողնել ձեր աղջկան թե այդ ծնողական ուղղortելու ցանկությունը 1-1 հաղթում է։ Այս իրավիճակը ես դրամատուրգան, որովհետև շատ հարցերում դրամատուրգան մարդ եմ, դա դրամատուրգություն ու ադ, է այդ էմոցիաները ել ավելի շատ են գլուխ բարձացնում, հատկապես տանն մասին ախոսքը գնում, ընտանիքից մասին ախոսքը գնում։ Այս ախոս կաչկասը դեքապված։ Հա, ազատությունը իրեն տալիս եմ շատ ու հիմնականում փորձում իրեն ցույց տալ, որ դու պետք է ընտրություն կայացնես, եթե դու ինքդ որոշի ի՞նչ ես ուզում։ Ունենք, ի՞նչ գիտեմ, գրեչկա, ունենք բրինց, ունենք կարտոֆիլ։ Որն է սուզում դու ընտրի։ Մի սաson չկա, նիսին թվաց ցուցակի մեջ կարսա, կարսա, կարսա։ Հիմա պետք է ընտրես այս երեքի մեջ։ Միշտ չունենք, միշտ չկա։ Այս ունենք ընտրություն դու կայացրու, որովհետև մեր կյանքում ամենաբարդ բանը իևի մարդկության որոշում կայացնելու մեջ է կանոն։ Իհարկե հիմնական մասը տղամարդկանց մասին է գնում խոսքը, բայց ինչու՞ չէ նաև աղջիկներն այդքան պատրաստնին, այսինքն որոշում կայացնելը շատ բարդ բան է մեր կյանքում։ Ինչս մոտ, որ հատկապես որոշում կայացնելը դա ցող սովելի բան ամիշտ ելել որովհետեւ դու իրավունք ունես սخանվելու քեզ մի շորասեն պետք է դու չսخանվես որովհետեւ եթե դու սخանվես դա կարճ ակադագրական լինի թե դրսում թե բակային փողոցային կյանքում թե մասնագիտական կյանքում թե հարաբերություններում թե թե ամենուր է կարճ ասած ընկերների շրջապատում ամենտեղ Սխալվելու իրավունք ունես։ 1000 չափի մինեկտրի papas-եր ասում, ինքը չգիտեմ եսի՞ մեծ էր ասում, ո՞ն ամեկի ինչ-որ մի բան ասում են։ Հիմա էլ ընտրությունը تۆ էս տարիքից սկսի սովորել ինքնել ողջովուրի, որ պետքա դու որոշում կայացնես, դու պետքա ընտրություն կայացնես։ Ու դա մի միայն կոննա, որ վաղին չմեզ դրես ասես, «Ինչ դմբո եմ ես ինքն papay-ինhfill ասեցի»։ Չէ, սխալվի դու գնաս, «Ոայս ինչ դմբո եմ ես, ես ինչ բան սխալվեցի»։ Վաղը էլ է սխալը չես դու այդ հասնած ճիշ դոս խալվել ու իրավունք չունես, թե ամեն դեպքում մենք միևնույն է սխալվում ենք, պետքա կարողանանք բաց թողնել սխալները։ Հենց դրանից մեկի բոլորը սխալվում ենք ու կատարյալ ոչ մեկ չի։ Բայց այս գծբոքում ապրելը ավելի շատ աօկրեմ։ Որ դու հա իրավունք չունես սխալվել։ Սխալ որ դեպքում էլ հիվանդագին չտանելու մասին, այսինքն դա շատ ցենց շատ նո լ բարձա ու դրան ժողա ցայրայեցությունից ցայրայեցություն նույնիսկ կարող է հասնել այսինքն սխալվել ու մարդը դրանից շատ ավա հոկե բանական վիճակի մեջ ներգնել։ Չէ, ովհեքի միշտ այդ նույն սկզբունքով ո՞րն է որ սխալվել ու իրականում չունես ու սխալվել չի կարելի։ շատ ա, Ավելի շատ է մոտիվացնում, ավելի շատ է քեզ օգնում, բայց եւ նաեւ միշտ կողմից որ սխալվելուց հետո հասկանաս որ դու մարդը պետք է դու սխալվես որ ճիշտը հասկանայ։ Իսկ այնտեղ էլ շատ تنس ցաներ չանալու։ Ձեր որ sıխալնա ցես ձեվավորել։ Շատ, շատ են դրանք, շատ-շատ sıխալներ։ Էնքան sıխալներ կան։ Հիմնականը վստահությունն է, որ կարող ես ասել, որ շատ ես վստահելի մարդ կանց ու հետո շատ դաժան է, որ դու հասկանում ես, որ դու քո ելույզաներում ես ապրում։ Դոլարի ալի հեքատա է երկեզ համար մատ, ուրիշ ֆիլմ է իր նկարեք ու գլխում։ Ու դու ուղակի նայում ես բաշակին, բայց դու ուզում ես իր տեսնել թեյնիկ մեծն իրականում բաժակ <a> է պրոստ է ուղակի քո վերաբերմունքը ու քո ցանկությունները քո պատկերացումներն ենքան շատ է եղել կամ էլ բաժակն ենքան ախոսեքամ չնիու՞ն դեմ այս իրավիճակը այնպես է տպավորը որ ինքը դարձել է ես համ արթենիկ բայց իրականում դա բաժակ է որ դու հետ էս գալիս վերադառնում ես իրականությունը տեսնում ես կամ բացում են աչքի այդոր դու տեսնես որ դա բաժակ է այդ բաժը շատ ավիդնիա մի քիչ շատ էս այտենս կոտրվում ու դա կամած կամած մերել է այդ վստահությունը ու մարդ կան շատ mod թողնելը մի քիչ մի քիչ մի քիչ մի քիչ ինչ որ շատ տարբեր է դա իր դասերի ու ճանապարհներ միջոցով կըթե ու մի քիչ արկերpa դասցիրակե Իսկ այդ կոտրված էտապներից ո՞նց է դուրս գալիս Տենց ես իմիշ կոտրված էտապներ չեմ ունեցել Դժվարություններ հա ունեցել եմ դժվար շրջաններ ունեցել եմ Փարկասո ես իմ կողքն ունեմ Շատ ձիլ մի մեծ ընտանիք ցնողներից է սկսած բեղբարներով վերջացրած ու նաև ունեմ շատ ֆանտաստիկ ըنگեր այսինքն քնթիրների ժամանակ չեք մեկուսանում մեկուսանում եմ բեսդեից գիտեն ինչ ճանաչում են ի՞նչ է, է մեկուսանում ես կարավ մեկուսանալ որ Ոչ մենք չենք գտնեն այնից անկեղծ ու բայց իրենք դեից շարաճում են ու ամեն պարտավոր են ես գտնեն ոնց պիտի գտնեն բայց երեսա բայց ինքը չգտնի բայց ախպեր եսա բայց ինքը չգտնի որ պիտի գտնեն բայց կարողանում եք իսվել այդ բհին թե ամեն դեպքում դες շատ ավելի հարมารավ ետամ եկուսածած նայած ոքի վիճակի շատ հաճախ հա իրականում նախ խնդրում եմ ամփոփել ու մենակ մնալ։ Այդ նույն ու նկերները կամ նույն ընտանիքը բարդեն շատ լավ գիտեն ու շահողը։ Ուղղակիորեն, պետք չի ի խոր ես ի ինչ խոր, ես այսպես կյանքի շատ դժվար բանը պատմ։ Ուղղակի հոգնել եմ, ուզում եմ մենակ մնալ։ Ու միշտ աղունկ էս մի տերեր ունենք, չէ, ինչ որ, իմ, ինչ որ բանկի, մանկի, մի, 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 մի տեր՝ մի, մի, մի բնության գրկում, ինչ որ մի վայր հետարքի տեսանով մակուրոտ։ Իմ հիմնական բնության հետ է կապված։ Որս պոուղակի ուզում եմ երաշցուն ավալեսան, բայց այդ կիսվելու պա Ուշադեպքեր եմ լինում որ նայած ում հետ, որ անկերոջ հետ, որ թեմայով շուտ դու կխոսես, որովհետև չէ, որ մենք բոլորս տարբեր ենք։ Իմ նույն ընկերը այդ մի թեմայով, եթե ինձ այդ խոսի, ես ինքն էլ չեմ կարողանալ օկնեմ կամ կիսվել, ինչքան որ միուս մեր ընկերը, որը որ ավելի օգտակար կարող լինի։ Ու նույնն էլ ինձ մոտ, այսինքն ես շատ դեպքերում գուցե գնամ իմ եղբոր հետ դա խոսեմ, որովհետև ես գիտեմ որ դա այս բայց դժվար շատ հազվադեպ հանդիպում որ պետքա խոսել իսկ ծեր գնաց հետ կարողանու՞մ եք խոսել հանգիստ ու ազատ բոլոր ու տարբեր թեմաներով բայց իրենց էլ եք մեկուսանում երբանան դա բա երբեւ գալիս է ես ինքն էլ այն զանից մեկուսանում ունես չէ՞ մենակ ես եմ մեկուսանում բայց դա գալիս է մի փա երբ որ դու ոչ մեկի չես ուզում տեսնես հարազատ մորա չես ուզում տեսնես ոչ թե չես ուզում տեսնես այլ ուզում ես ուղակի մենակ մնալ Դա կլինի սիրածքին, դա կլինի տենսկոմ, այը կլինի քով երախաները կընկեն։ Երական չէ պային դիմացին օ։ Երականը քո հոգիի վիճակը որ ուղակի մարդ որովժ մը մնա մենակ։ Մի քիչ լռի, մի քիչ խոսի, մի քիչ գոռա, մի քիչ հարցնի, չգիտեմ ինչ ուզում ա անի։ Ձեր կնոջ հետ հարաբերությունների մասն են ուզում խոսենք։ Ինչպես արդեն նշեցի, մեր հարցազրույցը մի անգամ հետաձգվեց, քանի որ իրեն տեղափոխեցին հիվանդանոց ու այդ պահին դուք ինչքան խառնված եք երբ հերթը հասնում է այդ ամենահարազատ մարդկանց այդպես շփոթվում եք ու խառնվում եք իրար մի տարուն եք բանկային ինչ որ կապված այնպես շատ հագիստ եմ տանում ու երբոր կինս է կողքս 3-4 անգամ եմ սկսում Հังգիստանել, որովհետև ինքը իր բնավորությամբ շատ անհանգիստ է, ներշնչվող է, մեջքը ցողա պատող է։ Հետևաբար 4-5 անգամ այն շատ պարանջում որ ես ավելի հանգիստ լինեմ, որ այդ հանգստությունը փոխանցեմ ինձ, որ ոչ մի վտանգ չկա, արի պանիկա չանեն, արի всё ամեն ինչ նորմալ է։ Բայց երբ որ հարցը վերաբերվում է հարազատին, դա կո зерքը չի արդեն։ Ներկուս թե ինչ է զմ այդ այն վերաพรոմ կամ ինչա քեզ հետ կատարվում, դա այլ շատ բարդ է բնութագրել կամ ներկայացնել բայց հա անկեղծ այանք ճիշտ եք նկատել սովորաբար փորձում եմ շատ հավասարակշռված լինեմ ու կարծում եմ թե շատ հանգիստ, բան տենց, տենց էլ կամ երևի, բայց այդ պային շատ շատ, շատ էի խառնելով, որովհետև հենց այդ հենց այդ օրը մենք պայմանավորվելինք ու պետք հանդիպ է հանդիպենք ու հենց այդ օրը միևնույնն է ամեն ինչ փոխվեց, այսպես, եկանք նույն իմ բժշկի մոտ ու մոտ, որ ես միջև այդfortunate լի պարկածային, հետո բացվում է, որ կարմերոկ ուտելից հասկացա, որ վերջը, շատ դաժան բաներ ունեմ դեռ քաշելու Ուրեմն քсель չի չի ցանրերտանում դե՞մեջ տարիքում կարմերոկը հետ բան չի դուք միասին մեծացած կարելի ասել ինչքանով այս տարիների ընթացքում նայev նմանվեցիք իրար թե ես եւ նինա տեսեք նշում եք որ դուք հանդիստ եք ինքը ավելի փոթորկուն նման նման էինք ինչեւ էտել բայց դե հա տարբերաբանությունները մե շատ ես ավելի մի քիչ հանդիստ էտել է հարաբերական նույնիսկ իսկ ինքը ավելի անհանդիստ ավելի ակտիվ ավելի դից աշխուշ Աց, եկ, եսել եսել արցեռу, բայց ցույլիկ ալարգոտ։ YouTube։ Գուցե նայեցիլ եմի պատճառը, վերա որը շատ հարցերում, բայց շատ գուզան այն, որ այս ալարգոտությունը շատ քիչ լիներ աշխատասիրությունը, ավելի մի քիչ, մի քիչ շատ լիներ։ Ու իր մասնագիտությամբ էլինք կարողանան ժամանակ դրամադրել եր իր եր եր երաժշտությանը դաշնամուրին, հաստատ շատ լավ երաժշտ ունեն, ինքնիշի դรามար չեմ ասում։ Իրոณոման երաժշտություն անցալել է զգալը վեր արտադրել են նույնիսկ հա իր գործիքի միջոցով թե ոնցային կարողանում փայտակ լրիվալ դրամատուրգիա կանստի ու ինչ որ մի հատու ինչ որ մի կոնցերտից մի փոքրիկ հատված նվագի ապշավը ու սկսում երբ եմ երբեմն դες ժողանանալ իրավուրա որ դու դոնդոլդոխես որ դու ցանկ, որ դու ունես։ Բայց դա կարող է վի այսքան եսել է այդտեղ մի քիչ մեղա որ երկու բալիկ ամել բայելը տունը այդքան էլ հեշտ չի, մայրլինել է շատ բարդ պատասխանատվությունը։ Բայց դուք ժամանակին չունեիք այդ ցանկությունը իրեն վերելու տուն եւ կտրելու աշխատանքից։ Շորժան եղել է, պտենս, երբ որ ինքն պատկերացումներուն պետքա կինես չաշխատի։ Արը պետքա վայելի։ Հետո հասկացա, մի քիչ աշխատսնացա, հասկացա որ ինը պետքա պարտադիր աշխատի։ Երբ որ ինը ողկի չի աշխատում, դա առաջին հերթին դրամարթու շահերից չի բխում, որովհետև ինքը պատրաստվում ես դա ոչ է անընդհա ժանգելու, այլ եթե գազ բա, եթե հասար, բա ու հասար, բա երբ որ աշխատանք ունի աշխատանքով, մի քիչ բախված գլխի ինչ որ մի հատված, հետո դա ֆիզիկապես նիսկ օգնացնում է։ Որովհետեւ ինձ վերջը որ արդեն պետքա պարքի քնելու, այնու որ հիշվա ինչ որոք է նի հոգնած կներես, ես մի ժամից կգամ։ Օրինակի համար հանքի ստամինի հանգնումը իր դերը, բայց ծա իհարկե կատակ։ Իսկ եթե լուրջ կնա՞ծը պարտադիր է աշխատել, որտեվ գինը մենակ տան համար չի։ Այսինքն տուն ի՞նչ է՝ ամանդանալ, լվացանել, տները մաքրել, հավաքել, ճաշ պատրաստել։ Այդսպես դենես կարող են կանել, դա կարելի է Զանգել պատվիրել կամ չգիտեմ ինչ որ մեկին խնցել գարանի բայց ի՞նչն էլ եմ պատի մարտը զգա չէ ես ձեր ասածի երկրորդ մարտի հետ լիարժեք համաձայն եմ բայց դուք եք այն մարտը որը ժամանակին կնոջը պատկերացնում էր հենց այդտերում հետո փոխվեց ուզում եմ որ ինքը ուղակի տունը ոչ թե տունը մնա այլ ինքը չաշխատի ինքը վայելի իսկ վայելելունեշ մտնում է հիմա աշխատանքը զուտ է փոխվեց այսինքն այդ կյանքը վայելելու կամ ավելի լիարժեք ու ազատ լինելու մեջ մտնում է աշխատանքը նաև Cheidale, vor, problemi, ch ch are, I think that khondə chər khastut'yunə chər vor piti ch'ashqati. Khondə chə, da himarut'yun k'ler like. ashqatanqi nokat'm khondel. Khondə khondotəm, inch' kasq. Nuynel ink' khondot a, bats yerfor art'arats'i et khondə. Shat normal ev shat hargeli pat'jarner uni et khondə, isq ashqatanqi nokat'm tnis durs galom. Mhm. Untarapes. 10 tarekanits irar ch'anach'umek u' kar'eli asel mi en borg kyang irar het antsel ek sam mi kogmit shat Հավեստ ճանապարհը մյուս կողմից ինչ որ առումով շատ բարթություններ ունի։ Հարաբերությունների, փուլերի փոփոխությունը։ Հարաբերություններում ինչ որ առումով մի էտապ, երբ գուցե ինչ որ բաներ սովորական են դառնում։ Ինչ էտապներ անցartifactId հետ։ Շատ ճիշտ եք նշում, որ այո, շատ բարդ ու անհարթ ճանապարհ են անցնում իրար դի բոլոր շերկերը, բոլոր ամոսինները այդու նաև մենք մենք էլ բացառություն չենք ու այստեղ իհարկե դրական ազդեցություն ուներ նաև այդ 10 տարեկանից իր ճանաչելը իր այդ մեծանալը շատ դժվարությունների միջով ենք անցել ու միասին ենք անցել այստեղ կարևորը այդ միասին բառն է այսինքն կարևորությունը հենց այդ միասնության մեջ է որ միասին։ Եթե որ ինչ որ մի հարցում նա կարող ես Ձեր մեկնող լինեմ, ես հետևից էլպես լինեմ։ Եթե որ շատ հարցերում ես անի ինչ որ կարող ու կամ ինչ որ ինձ մը չի ստացվում site-ակում սխալվում, ես ինձ մտածում եմ երբեւե փակ դերներ չեմ տեսեք, օղպեկներ չեմ տեսը։ Ա ինչ որ զերկանքներ, ինչ որ խնդիրներ, հերթական ինչ որ լոլոներ, սկանդալներ չէ երբեւե։ Ես նույնիսկ սխալվելու site-ակելու դեպքում ես էտեսել եմ անկեր, որը որ զերկա մեկնում ավանդալ այսներ որ ամեն ինչի շուրջ դեսպահեց միասին որովհետև իսկապես հենց դա բանալի բառն է հա դժվարությունները հաղթ아նելու համար դասեր ներ թե օղակի ընտանիքի հանդեպ վերաբերմունք տեսակ սեր միանշանակ սեր ընտանեկ ընտանիք վերաբերմունքը վերաբերմունք բայց եթե սեր չկա ծեր ամենուրը առասարակ պետք է լինի Ու քիչ առաջ խոսանք մասնակցությունից, ընտանիքից, գնոշ նկատմամբ երեխայի եղբոր անկերոջ։ եղ, Մարտկութան հայրենակիցների։ Սերնա, ամենա բաղադրիչ, ամենա, այդ ամենա կարևոր բաղադրիչը, ամենայն ֆունդամենտը, հիմքը, դա այդ երկ հատները, այդ բետոնները, ցեմենտները, այսքան, ամեն ինչի հիմքը դա սերնա։ Դու քେնց 10 տարեկանում սիրահարվեցիք։ Ահա, դա այդ տարիքում ընթովեցի, Պիրանտեսա, ինձ մնացի ուսնարան։ Շատ շուշուտ սիրահարվով։ Հիմա կարամ դուզգամ դուրս սիրարվում եթե ինչ-որ մի սիրումի բան տեսնեմ ոչ միայն մարդուց ամասին ախոսքը գնում աղջիկի մասին չի մի միայն խոսքը կարամ սիրարվել ինչ-որ հետաքրիքի մի տեխնիկայի կամ սկարողամ սիրարվել ինչ-որ մի սիրուն տաղավարի էլի սերնա էլի նկատում եմ էլի այդպես գործնով էդ Բաղդրիչը կա։ Քանի որ շատ փոքր եք եղել հետագիրքիրը, որ տարիքից այդ սիրահարվածությունը վերածվեց արդեն հարաբերությունների ընկերության անելու։ Սիրահար չես ես, մտեսս սիրել եմ ինձ մոտ, եթե սերա, ուրեմն չեմ կարողացել երբևէ անցալ, երբ որ մարդիկ իրար հետ մի 7-8 տարի աշխատում են մի վայրում, հետո հանկարծ օհ, վերևիջ այսպես գալիս են ամուրճիկները, այսպես նա դա գրակում է մի զակակպտում assertion ու հանկարծ հասկացավ որ սիրում է այն։ Բայց 7 տարի դեռ էի ապրում եք, բայց ուր եք, ո՞նց եք աշխատում։ Հիմա հանկարծ։ Այդ շատ լավ, թողելի տենց հանկարծ իրան հասկանա սիրում է ու ամուսնանա տանից դաշմեք։ Բայց իմ դեպքում դիտես էր, ապա առաջի հայացքից որտե՞ղ Այլ կապ չի կարելի ունենալ։ Բայց հարաբերությունները ինչ-որ փոքր էնցան էտապներ անցան չէ՞ 10 տարեկանում։ Եթե սիրում ես միևնույնն է, շատ զուաբերություններ եմ գնացել։ Ինքը որ շատ զուաբերություններ իա գնացել հասկանալու ու մբռնելու։ Մի խոսքով, եթե կա արդեն սեր մնացածը, շատ շատ լույս էլ ու շատ ցեծավարսեր են։ Ինչ զուաբերություններ եք գնացել։ Տարբեր, անկեղծ տարբեր։ Մասնագիտությունից կսկսած երկրից բացակայելու հետ կապված։ Նույնիսկ եթե կարիերայի ընդtrցան հաշվով առne դեպքում կնաչես դեպքում նմանատիպ հարցերից սկսած ու շատ ավելի լուրջ գլոբալ հարցերով վերջացած իրականում այստեղ այդքան զուհաբերության հարցը չի կամ զրկանքներին գնալը չի ինչքան որ հենց ելի ակունքը ու երիամաշում հիմքը սերն եթե դու սիրում ես կոդի մասին դիմասին դումասին ամոր պատրաստես ամեն ինչի տարիների ընթացքում երբ այ գալիս եք ինչ-որ բարդ փուլերի ասեք Բոլոր զուիքերի մոտ նույն է այդ խնդիրը, որ ինչ որ մի քա գույքի հարաբերությունները դառնում են սովորական, ինչ որ սարել ու շրջանելն ու եւ այլ նման փուլեր անցել է, թե չէ։ Բոլորն են անցնում։ Իհարկե անցել են։ Ամուսնալուծ առաջ յուրաքանչյուրի մտքում նաե լերի վալ հեքիաթը։ Հատկապես աղջիկների մոտ, որովհետեւ նրանց երևակայությունը մի քիչ ավելի հետ է գեղեցիկը։ Տղեկինն իրենց հերթին ինչի՞ չէ։ Ամուսնանալուց հետո է հեքիաթը ինչ-որ մի հատ շրջան կա, դեռ երկարատև գնում է։ Հետո դու հասկանում ես, որ հեքիաթ է, հեքիաթ, բայց եստունը պետքա պահել։ Չես կարա դու անընդհատ գործ աշխատանքի չգնաս։ Շատ խառսրել էր, որ ուզում ես դրամոտից գնաս։ Նայ ես մարուտի թող մեզ դուրը փակում ու հետես գալի, ելի տոն ես մեզ հինել, այսած ես որը չեմ գնում ես աշխատանքի։ Հետո հասկանում ես, որ չէ, Արորյան ու Կենսա ներխուժեց, եկան դուրը դուկ դուկ թվեց։ Բարոզ ես, մենք եկել ենք ու լի Եթե կնոջը թող մի ոպե արի բան ունենք ասել ու նո գնում էս այդ բան ասել ու լսելուն ու սկսում էս արելիի մեջ գրվել, աշխատանքի մեջ գրվել ու էսպես, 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 էսպես ընթացքում այն հեքիաթը ներկա։ Նույնը կնոջ դեպքում, կնոջ դեպքում էլ այսինքն իննը նա սկսում աշխատանքի էսես։ Հետո արդեն հոգնած գալիս է ինքն տուն, նստում ենք իրար դիմաց, որ պիտի մի բան ունենք նա հարցնողը ոնց անցավ, նադ քողը ոնց անցավ, հայս ամենի չի հետաքրքիր, այլ ոչ էսօր էլ է հետաքրքիր, բայց ցրահաշկոմիտքին նա արգել հանգստանալը, նրա ցրահաշկոմիտքին նա արգել հանգստանալը, չաշի չնեղացնի, նա չաշի չնեղացնի, այս մի բանը որ ասեմ լավ հոգնածը թող մնա, ես կանեմ, ու այսպես չաշի փիչացվի, չխոսածվի, չխոսածվի, այստեղի սկսեն առաջին արդեն միուս խնդիրները, որ արդեն չկա շփվել, խոսել, ազատ քիծվել ու մեջ քցել, մեջ փաել ու դրանից գերմաներն էլի այլ խնդիրներ։ Այդ էտա պնա սկսվում, հետո սկսվում է մի հատ այլ էտա, հետո արդեն ուշ վերադառնալ, ասեմ, գնամ դղրքին տեսնեմ, վախուս չեմ տեսել։ Այդ դղրից արդեն բողոքեմ, որ չեն խոսել։ Արդեն ստեղից բախում, միա դու ինձ բաներ, արդեն դու ինչ-որ սխսեսի բաներ ասել, տիկին ընդ դրից, ой, դու տղամա, ой, դու տիկին, բախում, բուբուն։ Հետո արդեն սկսում ենք փտել, հոտել, այլ չխոսեն, ինչ որ մի շորժան մեջ քաշում եմ, ես քնում կամ գնում եմ մեկ այդ հյուրասենյակում, ակնում եմ մեկ այն հյուրասենյակում, ակնում այդ շրջանից դուսկրում ու այսպես ամեն մի փուլ, բայց արանքը միևնույնն է, սերնա, միևնույնն է բրկովը, պերկիչը, ես ցտակ, սերնա, ընդամենը։ Բայց այստեղ շատ կարևոր է այն կետը, որ այդ նեգատիվացությունը նեգատիվություն, բայց գալիս էք նստում եք, խոսում եք ու վերականգնվում աշփումը։ Ինչ պետք է խոսել ու իմ խորհուրդն է, վստանayın որ շատ դիտորդներ կան ո՞ բերտас արդեն տանիկների մասնամասնորեն խոսքը գնում։ Մեջը պահել չկիսվելը դա սարսափելի բան է։ Իսկ խոսելը դատարկվելը ան ինչ ուզում են լինել, եթե որ դուք չէրուք ամեն ամեն, ամեն մտերիմ մարտա, կոկոակից այդ կոկինետ կամ քո կո ամուսինը։ Իրանից դեն հաստատ ոչ մեկ չկա։ Երբեմն մենք ունենք ավելի մեծ խնդիր, մարտիկ խոսում են իրար հետ, բայց Չեն շփվում, բայց հեռանում են իրարից մի տանվեճ ապրելով։ Այդ էտ պահը, երբ ուզում էիք հեռանալ, չհեռացաք իրարից։ Այդ դա երևի թե ամնակարված պահը։ Չեն ուզեցել հեռանալ իրարից երբևէ։ Խոսքը բաժանվելու մասին չի։ Այդ էլ հեռանալու չէ, նեղանալն էլ, հենց այդ հոգի է որ դաշտի մասին եմ խոսում։ Դա երբևէ չի հեռվացվի։ Ուղակի եղել է ինձ շոժան որ ես անկեղճ չեմ եղել, կամ ինքը անկեղճ չի եղել, այսինքն դա գալիս է քեսքյանքը ավտոմատ մեխանիկ օրեն վերցումի կարա դա հերվածվում հերվածման բերի։ Անկիծությունը երբեւե չի կարա բացասական ազդեցություն ունենալ։ Երբեւե կարա ռեակցիա լինի, այնքան անկեղծնենես մի ինչ-ինչ որ մի բանկի ծես, որը որ դուր չի գալի, ռեակցիա լինի։ Բայց հաստատ դա իր գնահատականն ա ունենալու որ դու անկեղծ ես։ Անկախ խնճից ինչ, ինչ վանես արել, դա իչքանով դուր գա՞ ամոստնուդ, գանիչքանով դուր գա՞ կնոջը, բայց դու անկեղծ ես։ Ռոպեն մեր հաղորդման գործ ընկեր ինพลանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկայի կողմից ես նվեր քարտուն եմ կարող եկ օգտվել ստոմատոլոգիայից կամ, չգիտեմ, կոսմետոլոգիայից օգտվում եք թե ոչ կամ կոսմետոլոգիայից։ Օգտվումներ կգտնվեն հաստատ, նրանք կլեմ շատ։ Մագնիտիստ կոռեկցիան իսկական երազանք է յուրաքանչյուր աղջկա համար։ Իմպլանտում բժշկական կենտրոնում կա Endosferais Sark, որը twilio տալիս ճիշտ կոռեկցիա անել մարմինը։ Թե դե որքանով է այն անվտանգ, մենս ներկայացնի բժիշկ կոսմետոլոգ Ելենա Ադամյանը, ողջույն Ելենա։ Բաղջյուն, սիրելի ոմալի։ Ինչ է իրենից ներկայացնում Endosferais Sark-ը եւ ինչու եք նիհարեցման պրոցեդուրան իրականացնում հենց այս սարքի միջոցով։ Այս սարքը սկզբանե իտալացի գիտնականները ստեղծել են սպորտ օլորտում, քանի որ տեսամ, որ այս մերսման հետևանքով, երբ որ անջր շրջանառությունը բարելավում է, նաև մաշկն է բարելավում, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, բավականին հայտնի եւ սիրելի <strong>պրոցեդուրա է:</strong> Այս դեպքում մենք կարողանում ենք ընդանուր նիհարեցում անել թե դեղային եւ ըստ ցանկալի զոնաների: Այս արկա ավելի շատ նպաստում է մարմնի ճիշտ կորեկցիային եւ կոնտուրինգի, քանի որ մենք աշխատում ենք առանձին զոնաների վրա եւ берём ենք մարմնի ճիշտ կորեկցիայ: Մեր մոտեցումը այսպեսին է, մենք ախտորոշում ենք անպայման ացիենտին մեր ուլտրաձայնային սարկի միջոցով եւ դիֆերենցում ենք արդյոք այդ հատվածում այդուց է թե այդ ճարպային կտակում է եւ արդեն թիրախավորում ենք հատվածը եւ այդ դեպքում են կարող ենք ասել, կարող ենք արդյունք գրանցել թե ոչ։ Ամենապահանջվածը voirs են անել։ Օինակ בורովայինի հատվածը, կոդկա տեղը, մեջքի հատվածը, դեմքի հատվածից կրկնակ զակը։ Ոտքերի, եթե ցելյուլիտների արկայություն կա, սարքի միջոցով հնարավոր է այն վերացնել։ Մինչև քանի սանտիմետր արդյունք կարող ենք ստանալ։ Եթե կիրառվում է լիպոլիտիկների հետ միասին, լիպոլիտիկները դրանք ճարպալույց կոկտեյլներ են, որոնք ներարկում են տվյալ հատվածում։ Ամբողջ անցանցնելուց հետո ունեցել ենք դեպք בורովայինի շրջանում 8-9 սանտիմետրի իջեցում։ Որքան է հավանական, որ արագել այդ ճարպը կվերադառնա։ Մենք կարող ենք սարկով նիհարեցում ապահովել, ավելի շուտ կոնտուրինգի ^{*} բերել մարմինը, բայց պետք է ապացիենտը շատ հետևողական լինի, թե սննդակարգի հետ կապված եւ թե նաեւ իր ֆիզիկական ծանրաբեռնվածության հետ կապված։ Մենք ունենք դեպքեր, երբ ապացիենտը գալիս է հենց նիհարեցման ցրագրով, ունի հենց անհատական ճիշտ սննդի բալանսավորված ցնուն ձենք առաջարկում, եթե ինքը եկել է կոնկրետ մի հարցման ծրագրով, ապա մենք նաև տանն ասում ենք որոշակի վարժություններ, որ պետք է կատարի։ Լինում են դեպքեր, երբ որ իրենք սպորտզալում ապարապում են, գալիս են արդեն մաշկային որոշակի փոփոխություններով, այդ դեպքում մենք բնականաբար արդեն կայլասել թիմ ենք կազմում եւ աշխատում ենք մենք արդեն ճիշտ կոռեկցիայի եւ մաշկի որակի լավացման қан որոշակի հակացություններ է սարքի համար։ Հիմնականում երբ անոթներում կան թրոմբներ, ոնկոլոգիական հիվանդությունների ժամանակ ենք կիրառում, սուր մաշկային հիվանդությունների ժամանակ եւ իհարկե հղիյության ժամանակ։ Սակայն հղիյությունից հետո շատ այդպես մեծ դիմում են, ես ցույցված է, քանի որ հղիաձոլերի դեպքում է շատ լավ կիրառվում։ Եվ իհարկե, եթե կատարում է կեսարյան հատումով եւ գաս սպի սպի արկայություն, շատ լավ աշխատում է նաեւ սպինը բավականին մակերեսային դարձնում։ Ամեն դեպքում կան անվտանգային որոշակի ռիսկեր, որովհետեւ երբ օրգանիզմը միանգամից մեծ քանակությամբ ճարպ է մաշում, ենթադրվում է, որ դա օրգանիզմի վրա որ որևէ որ հետագա պետք է թողնի։ Հենց այս սարքն է հamar է նախատեսված, որբիսի ճարպի այրումը երբոր տեղի է ունենում, այն շատ արագ կերպով դուրս է գալիս օրգանիզմից մի քանի որ աշխատում է լիֆատիկ համակարգի հետ, արագացնում է այն եւ չի թողնում որպեսի այդ ուտներ ձևավորվեն ու եւ լիմֆոստազ ձևավորվի։ Պետքա մասնագետը անպայման վերապատրաստում անցած լինի, որպեսի անվտանգ zonաներով աշխատի։ Եթե ճիշտ չի կատարվում procedurան եւ վերապատրաստված չի լինում մասնագետը, այո, կարող են վնասել նաեւ օրգանիզմը։ Դուք օրինակ բժշկական երկու քրտություն ունեք։ Արանց դրա հնարավոր է ցարքը ճիշտ գիրառել միայն դրա պատրաստվելով, թե առանց բժշկական կրթության կոսմետոլոգիան կարող է նաև վնասակար լինել։ Շատ կարևոր եւ լավ հարց է բարձրացնելում ոչ միայն աչ սարքի հետ կապված, այլ ամբողջ այո ցանկալի է որպեսի մասնագետը բժիշկ ունենա բարձրագույն բժշկական կրթություն իսկ սարքի հետ կապված կարող են վերապատրաստվել լավ մասնագետի մոտ որը իրենց ցույց կտա բոլոր անվտանգ հատվածները ճիշտ կիրառությունը հա սարքի մեր կլինիկայում մոտեցումը մի փոքր այլ է ապտադիջ մենք ունենք ուլտրաձայնային հետազոտման սարք որը մեզ հնարավորություն է տալիս այն ինչ որ անձն աչքով ցի տեսնում բժիշկը տեսանելի դարձնել էկրանի միջոցով այսինքն

յուրաքանչյուր ծառի պացիենտի անհատական անատոմիական կառուցվածքը հաշանալու համար, որում ես մեծ ինֆորմացիա ճիշտ գրագետ աշխատելու համար։ Այս արքի քիրառությունը սովորաբար բժիշկ-ռադիոլոգներն են իրականացնում, եւ քանի որ մեր կենտրոնում ես ունեմ այդ կրթությունը, ես կարողանում եմ գրագետ վերլուծել ստացված պատկերը։ Շատ դեպքեր է լինում, երբ որ ցավալային տեսնում ենք փոփոխություն, բայց իրականում դա այդուցի հաշվին է լինում, այլ ոչ թե ճարպային կուտակման, եւ այս արքի միջոցով մենք դիֆերենցում ենք դա ճար բայց թե այդուց է եւ մոտեցումը բնականաբար երկու դեպքերին էլ տարբեր է լինում հետաքրքիր է ինքներդ կիրառելեք սա ք Այո, իհարկե, հենց առաջինը ես ինքս ինձ վրա եմ կիրառել եւ լիպոլիտիկների կիրառում եմ կատարել եւ սարկով փորձել եմ ինձ կոնտուրինգի ^{*} բերել։ Պետ զնդաբերական շրջանում ունեի որոշակի խնդիրներ եւ այդ խնդիրները կարողացել եմ լուծել այս ներարկման եւ սարկի միջոցով։ Ինչ արդյունք գրանցեցիք։ Մինչեւ 9 սանտիմետրի որովայնի շրջանում ինչացում։ Ինչ արժի այս <strong>պրոցեդուրան։</strong> Այս պահին 6 այցելությունը արժի 78000 դրամ բայց դրա հետ մեկտեղ իրենք նվեր են տանում 5 մլի լիպոլիտիկ 12 IC դեպքում 120000 դրամ։ Եվ այս դեպքում արդեն նվեր են տալիս 10 մլի լիպոլիտիկ։ Շնորհակալ եմ շատ։ Ես նույնպես։ གྲوبեն իսկ ծեր երկրորդ երեխայի ծնունդի ինչպես հաստատ համագործակցությունների վրա, որովհետև այ ձեր առաջնեկի ծննդից բավականին երկար տարիներ անց երկրորդ անգամ որոշացիկ ծնող դառնալ։ Եթե երեխաներին են խոսքը ասում, ես կuzել այ ամենօր երեխա օրենան, որովհետև դարձտրի այլ զգացողություն է։ Կոպչունի է ձեր առաջինը ո՞նց էր, երկրորդը ո՞նց էր։ Միևնույն երեխայի ծովը միևնույն է տարին նոր նոր մարտեր եկե ու հայր ծնվե ու դա էլի 시րոպտող է ու քո հոգու կնոջ հետ քո սիրելի քո սիրելի կարևոր մարդուհիակի։ Ու միայն դրաքան, անկեղծ նույն դրաքան։ Հասուն տարիքում զգացողությունները այլ են, 7000 տարիքում այլ թե։ Չեմ կարծում որ ես հասուն տարիքում եմ, երբ որ երկրորդը ծնվեց ու 31 տարի կան եղել որ ինքը ծնվեր։ Իմա որտեվ 3 տարի կան այսա լինելը։ Տարբերություն չկա զգացողությանը մեր։ Մի հետարքիր պատմություն պատմում։ Երբ որ մենք պետք է ունենանք մեր հարաշնակին, իմ աղջկას Ես սպասում եմ որ հեսա վերևից էսպես ամպերը բացվելու այսինքն այսպես մոտ լույս պետք է ینګրի վրա պապամ ես դարձա հայեր ինչ որ բան պետք է փոխվի իմ կյանքում ես ռեալ դրանից սպասում ու հավատում եի որ հեսա անկախ մենք պետքա երաշխություն հնչի իմ գլխում ինչ որ բնությունը մեզ այսպես իրար գա աշխարհը բան տես տոնի երեք հատ ընդ էս ու բան փոխվեց նամեն իմ կյանքում ես արդեն էլ պատանի չեմ, էլ երիտասարդ, ես արդեն հայր եմ, ես պոպա դարձա։ Գերբ որը հեռանցավ է, այդ ծննդատանը այդ բշատ հաճելի զորություն կա, այնտեղ զանգեր ընդել է, ասում են զանգերը դե ինչ են տալիս, ես էսա կզանգերox-ը չեմ լսի։ Ես չգիտեմ որ ծնվել արդեն, երբ հենց սпасվում։ Ու այնտեղից դուրս եկավ հիվանդանոցի աշխատողներից Միկին, ասաց, աշներացրիս, բոբան ջան, ծավես ձեր աղջիկը ասում ի լոպե կանեստեցի նստան ու սпаսում եմ որ շուտ պապ պետք է իմ կյանքում փոխվի ոչ մի բան չփոխվեց անկեղծ շատ տխրեցի որտեղ ես ուրիշեի պատկերացնեի դառնի չփոխրուց որ ասեմ որ ես, ես, ես պապա դառնամ եսպես չի դեմըս մականեր ես ուրիշ ձև պետքա դառնա իսկ ու մի բան պետքա փոխվի իմ կյանքում ոչ մի բան չփոխվեց ամեն ինչ նույնն է շատ տխրեցի այդ հանգամանքից հետո panthat garcia-ի տոն ու յուրի wahlgeberishun meke met poker met tens բրթուջ արած մեկը դադրված է ու դա զուտ նա բզկումա գիշերները շատ հանգիստ էր քենում շեր խանգարում ես չեմ զգաց ոնց է պաղճկած մեծացել հետո երբ որ կամած կամած քայլեց հետո արդեն խոսք, հետո արդեն papa, հետո գալ գրկել, ներգրկել ճանապարհը այ այդ երից նոր ցսված վերաբերմունքը փոխվել տարի տարի ու կես այսքան անցավ մի շրջան ինչ որ մեկը տանա կա ինչ որ մի հոգի էլ ավելացել բայց անընդհատ Donc ուզում ես քեզ համոզեմ ու ինքնաբավյացան սպասում ես որ բայց ի՞նչ ո՞ւմ են սիրում էս երախոմ, այսպես վախնում եմ ո՞ն դի կներ որ պետք է կարող մի բան վնասի, ու դումտի փոքր երեխա այդ մի շրջան է երբ ֆրանսիա, երբ որ դու գիտակ փոգիտակության մեջ մեկավեց լուսավոր կետային լույս եղավ ու այդ պապան երիտասունը հնչեց։ Այդտեղից արդեն դրաաբերում կլերիվալի։ Երկրորդին է լերիվալիս զգացողությունը չի դեմ արդեն հասնում առաջին ուշկումիդ կգիններ արդեն հն դոնց էլ լավ անջ տալը։ Okay. Tseseles normala andegh amen islavay erekhin yegrord harts artin normal. Da inch kagan pakas praties, da. Kazangyes. Shat lav. Erekhum karam tesnem. Cher korich, lav, ere korich, arashyore du mas erekhut chyes karogh tesnel, ham du es yeritasart, ham erekhetatsave. Amenich shat hangish, shat patrastvats, artin gitem inz inch a petki van danots, inch en es a inz anits uzdgel. Es enzu mas men ankamits em talis artin asun versik artin nakhorok patrastveli. Շատ հանգիս դուրս եկանք, նստեցինք արդեն մեքենա։ Այն այդքան մարդ չկար այդքան այտենց։ Ընկերներ, բարեկամներ, արազատներ։ Ցսո փոստը նստեցինք եկանք։ Դեմը՝ 1 أبريل-ը ավեսա, դե բարի գալուստ մեզ մեր տուննա, դես ապրելու որոժ ժամանակ, հետո արդեն կհասկանանք միջի մեծանալը։ Հետո արդեն դե այդ տարիքում սկսեց էթը շփվել խոսել բան, հետո արդեն աշխատանք տեղավոր, վերջին կարմերոկ էլի ոկնեց մենք գերացանք։ Դե սա ավար կարևոր է, երիտասարդների հետ ընկերներ լինելը։ Շատ կարևոր է, որով Դուք ինքեի երբոր երախենք ինքն էլ ենք ուզում չէ որ մեր այդ ընկեր լինեին։ Մինչև հիմա նույնիսկ դենց ընթուած խաղ ունենք էս աղջիկը։ Շատ հաճախ բարականալի դեպքում երբոր շահություն անում կամ ինչ որ մի բան ճիշտ չի անում, ասում են սասալի ապա կդառնա։ Այ բայց այսքան իջև է մենք մի առթիթ ընկերներին այդ ընկերությունը կա մենք հանգիստ իրանը շփվում ենք ազատ ենք շփվում անկեղծ ենք շփվում բայց այսպես համահանում ասում եմ ես մի պապա կդառնամ նայ այնց իմ ստիպի ես պապա դառնամ իսկ պապա դառնել դավատ բան է էլ իբրև այսպես փոքր ու ինքս օրենա դրան արդեն 9 տարի կան աղջիկը բայց ուև նույնն է ինքը դրան բանա լավ հասկացա հասկացա ես գնալով բանա է երբ պապաᱭա դառնում նույնա մի քիչ ծեվ ենք ཐապ մի քիչ սկսում ենք խաղալ, մասնակցումն է այդ երեքը բարձացնում։ Ինչոր երեքը պետքա չարուցան անեմ, թե չորը պետքա երեքը են սա կցի, սա պետքա կոտրի։ Ինչոր պետքա երեքը են մատը մցնի, այն չի կարելի իմիջը, այդ դեզը պետքա պարմնի վրա զգա, հետո որյան դու մեծ կամազներով էլ շոկոլադներ դաս ու կոնֆետներ դաս, այլ ինքը կյանքում մատը թղթի մոտ օտինք իրար մաշկի վրա արդեն զգաց։ Հիմա ողակի պետքա հետևական լինել երեքային, որ լուրջ փորձանքի չհասնի, իինչոր մի իրեն շատ լուրջ վնաս չհասց դու անդա պետք է կողքինես որ դու անընդհատ աշխարհը ու այս երկիրը մարդկությունը կյանքը անընդհատ սողորած դես անընդհատ բացատրես ի՞նչ որ հարցեր անին ասեմ իսկ ասեմ հիմա որ բացատրեմ դու դա չես հասկանալու այդ ինձ տեքստը ինձ իմ հերներն ասում իմ պապաներն ասում որ դու տղես հիմա բացատրեմ ախրջիես հասկան դրա համար պետք է դու ունենք ինչ մեծանաս ու գալիս է մի շրջան էլի հարց անն դա դար հարցեր կան հարցեր կան հարցեր կան շատ դեպքերում ինքնուր են էինք հասկանում նույնի հիմա իմ ախջիկն է այսին Երբ որ բարկանում ենք, մենք դեր խաղալ, թե ես եքինես, որ մենք ծնող ենք, որ մենք կարող ենք բարկանալ, որ ուղղակի զգոն զգոնությունը ամեն ընդդեմս կարողանանք, թե չափշատան կարողվելի դառնան։ Ձեր ծնողները ցեզ հետ կարողանում էին ընկերություն անել, որովհետև ծնունդների տարբերություն նաև մտածողության տարբերություն ունի։ Հհհ, իհարկե։ Դամ փոխնեմ ու Ավելի շատ երևի պապան ինքը դա անգերություն արել։ Մի شرط չկար որ առնով է այն այս դիմ փոքր ժամանակ չէ ասում պապա, ասում է արտո, արտավաստ կարճ արտո է ասում ասում է արտո։ Հետո դե բարգացան։ Գրքից 3 մեծ ախբեր ունեմ։ Որ այդիշ ձև այդիշն ի քապ մոտունա մարդ կալի արտոն, որ հսա մի հատ էլ արտո լսոցի պապա նորմալ մարդավարիք շփում է այո արդեն ծապապա բայց ընկերությունը ոչ մի այն ինձ է որովհասմ իմ հետ ավելի շատ այդ այդ հատվածը նկատում եմ փոքր ժամանակ ամենամտ մտիկ ընկերները ես ու պապան։ Ինչքան 80 տարիքում արդեն 4-սյունettel շատ ոչ թե ապա էր այլ ընկեր։ Այսքան այդ ընկերությունը աղելա ու ընտանիքում ես դա տեսե ես որը որ հիմա փորձում եմ օգտագործեմ իմ ընտանիքում նույնիսկ իմ երեխեի հետ այդ նեն հարաբերություններից ընդդեմ դրականները վերցնելով որը իմ ու իմ վրա ու իմ համար ազդելա դրական ու ես դրականը մնթունե Որսեմ փոխանցեմ հիմա իմ ընտանիքին։ Կոսեցիք այն մասին, որ papai-ի հետ ամենաշատը դուք կարողացաք ընկերություն անել թեգոս համատական կարգով, հա? Ինչից դա եկավ։ Այ նախորդող հարցը, երբ որ դուք թվեցիք սերնդի հետ կապված, արդեն իսկ պատասխանը այդտեղ կար։ Ոուսը հենց այն ձեր դեր կապած։ Ես ավելի այսպես ռիսկային եմ, ես ավելի չնկճվողի, չքաշվողի, չհամաճուղի։ Եթե հարցեր կարից հետարկրողը ինձ համար կարևոր, ես դա անպայման պետք է անի չաշտին։ Ինձ պարապայման պետք է բարձրացնեին։ Տղերքը կարող ոչլ լինեին, տղեկը որտե մի քիչ կարող է լապտոպապային։ Ինչոր sense հարվայր կարողալ լինեին։ Իսկ ես չէ ավելի անմիջական եմ։ Ոխը ես հարցն եմ, այդ հարցը պետք է տամ, ախրիս այդ հարցի պատասխանը պետք է ունենամ։ Դա ինքն կարծիքով սերնդի հետ էր կապված։ Կամ էլ նաև ինքը թե այդ փոքր լինելուի հետ կապված, որովհետև դեմեժերը արդեն անցել են ինչ-որ մի этап, չորթի հետ մի քիչ արկեր բարձան գրաբեր մուկ ծնողների, համեր ծնողներն են արդեն ավելի տարիքում ու ալփուլում ցանկի գտնվում։ Ավելի շատ երևի հենց դա ա եղա պատճառը։ Իսկ մամայի հետ հարաբերությունները։ Մամաս, լույս ավտան մամաս։ Աշխարի բարի ամենասիրուն մամանա։ Այդ ընկերությունը կա, այդ մամայությունը կա։ Ամեն ինչ կա մամայի հետ կապած։ Մամոն լրիվ այլ աշխարհն է։ Ինչ է հիմա որ նույնիսկ Հիվանդը մի քիչ տակություն բան շատ նորվիկ Հիվանդան, որի մանդալում ռոբլեմատիկ եմ դառնում։ Միշտ ասել որ մամա մամած գրինս մասից դзерկովս սենց անի։ Ոեն այն ամենը on harmore, on some zero, որտեղ папаն папаները ոչ մի այնի, մեն վեստլամ բոլոր папаները։ Շատ նուրբ է, շատ հասկանալու ոչ որտեղ ոչինչ։ Մաման եթե կարան շատ կոպիտ անեմ, բայց դու չես ուզում այդ պապայի այդ նուրբը, դու ուզում ես մամային այդ կոպիտ անհարմարը, նյուկլյուրի թողնին, բայց մամային ես ուզում говор լինի։ Փոքր չատ եմ քարոմ իմ հումորներով, իմ ճարություններով, բայց մաման ամեն ինչ ա եղել։ Մաման, մաման, մաման իմ ընկերն ա մաման։ Մաման ամեն ինչն ա, սենց ասեմ։ Ու բոլորիս համար։ Դամ փոքրը լինելը մի կողմից միշար կառավելություններ ունի, բոլորը սիրում են։ Գիս կողմից միշար դերություններ ունի։ Ահա վերջերս էլ բովանդակությամբ ես ինչ եմ տամ քո քրի ես ոնց ովինս էս բաժաց ինչ է արետերացված ինչ է մեծ հավաք բարի թե եղբորս որդու ցնունդներ մեծ ընտանեկում էին հավաքվել ի հորստան ինչպես միշտ հերթահասավ կենաց ասելուն որոշեցի կենաց ասեմ ոչ մեկ չլսեց։ Որտե բոլոր դեպ ակտիվ շատ են երեխեքը, բդ թորները, մամայ, բան ընդ էլ տղերքը ընդ էլ խոսում են մեկ։ Դե հենց այդ է ամբողջ իմաստը, հենց ախը իմաստն էլ դա է։ Գնա որ ես եմ որ հենց այդ տեղ պահին որոշեցի որ պետքա կգնաց ասեմ։ Դա ուշ է եկա դե այդ պահին պետքա ես եմ մեկ ասեցնեմ ես կգնաց ասեք, բայց կարող եմ մի քիչ համբերել։ Ինձ ոչ մեկ չլսեց, շատ նեղվեցի, թատրոխաղացի, նեղացա իրանցի ծիծը, հիշեցի էլի մանկությունը, երբ որ փոք ան հերակառավարման վահանակների աշխատում։ Բայց այս ամենից ցzat, այս ամենից քողքի իարկե դա աննկարագրելի մի ամե մի հաճիք է, որ դա ամփոքրն է, շահադրությունը ամբողջությամբ կառավարության բոլորը, թեes ամառ ղելագարվում են։ Ինչքան էլ բարգարում են դու շատ լավ դեզ որ աղբյուրները դու ամառ ղելագարվում են, ծնողներդ կես ամառ ղելագարվում են միշտ առաջին է քեզ ամեն ինչը հասնում, հետո նորմալն է սա բոլորին, ված դեպ նաև բախտից բերလာ որ շատ երես չեն տվել։ Այդ իրա այդ սիրելու կողքին միշտ խստություն ու ամեն ինչը շատ էս համամուճա աղել ու ես շատ թևեր չեմ առել։ Իսկ էլ շատ թևեր չառնելը չի հังարել երբեմն։ Ես ինքն էլ գոյում եմ կյանքից հավանդերպես այս 34 տարիների ընթացքում, որ ոնց է կյանքը դասավորվել ու ոնց է հասարայը այդեղ։ Շատ հարցեր կան մի քիչ վերևների այդ համազան չեն բայց դա նա ոռնալ: դա էլ կանքնա, ոչ մի դժգոհ լու պատճառ չունեմ։ Ինչ հետ կապված իմ բնավորուսյական իմ բնույթան հետ կապված։ ո հաստատ ծեվեր որ տայինալ մեգաթևեր արնող չէի։ Եթե թևեր արնող լինեի, թևեր չտային արդեն արդ կարը մեգա կունինա, եթե թևեր։ Ուհենց ընտանիքում չեմ ծեվել մեծացել որը տենց թևեր արնեի։ Հաստատ ոնց էլ ներ մեծ մի բանով sense դեղք վերևից ամպերից կգիշնեի հողին հաստատ կմետ կստապացնեին ծառաջը։ Աստղ է տանհամաձայնության մասին խոսեցիք։ Որ հարցում եք։ Որ մեկը համաչի, դիցուք, ում ու մեջ էt ամեն ինչը չի, չի լինում։ Բոլորի կյանքում է տեսակ հարցեր առաջանում, ու ես էլim անհամաձայնություններ ունեմ։ Հուսով որ միergա այդ հանդիպմանը, այդ հարցերի բոլոր հարցերին պետքա պատասխան հաստատ են չի։ Հաստատ պետք է ինչի։ Դες մենք ցուսակ կունենամ էլ այդ հարցերի։ Պահելու եմ պահանեմ։ Ես ուզում եմ առաջին հարցի մասին խոսենք ամեն դեպքում։ Չէ, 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 դա այնքան նեերների համար apparatus, առաջինը պետք է անդի։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում խոսել եք ապապայի հետ հանդիպման ցանկության մասին։ Հա։ Ա-ա։ Դե հորդների հորդակցելու կարիք շատ շատ եմ զգում ու բացնում շատ եմ զգում։ Իրական չոր տղա երբ որ հասուն դիտակից տարիքում Ես ցույց եմ հարցերիゃ բախվում, առաջինը այդ բան միշտ հայрена, ըստանեմ բոլորի մոտ մի անգամից ազնում։ Ու լինում են չէ՞ կյանքում,իչքան էլ դու արդեն հասուն ես, իչքան էլ դու արդեն գਾਇացել ես, ընտանիք երեխաներ ես, բայց ոչինչ որ դու բոլոր հարցերի պատասխան ունես, ու դու բոլոր սիտուացիաների մեջ անցել, անցել ես, կանգնել ես, յեղել ես, թաթախվել ես։ Չէ, ի խոր միշտ կյանքը միշտ նորություններով, որ նոր փորձություններով է անընդհատ քեզ այցի գալիս։ Բանընդհատ գոդ իմաս հանդիներդ։ Դելի է սխալվելու գործոնն է սկսում այդ էգ ակտիվանել, որ դու իրականում չունես սխալվելու։ Այդքան ամենաճիշտ ընտրություն ու ամենաճիշտ որոշումը դու կայացնես։ Այս պայnde միշտ առիշտունը հայրը դա որտե ինքը երբեք ինքը միշտ ճիշտ որոշումեր կայացնում, ինքը միշտ քես ճիշտ խորը կարողաներ տար։ Ինքը կարող է ուղակի մի հայացքով քես միտանես, անենց օկներ, որstonez պետանես դեմքի արտահայտություն ունի, որ այս կանից ու ըն չեմ, գործը ըն չեմ։ Ու sense նկատումն ու նույնիսկ մի միմիկայով կարող ես օգտակար լիներ։ Դա է որ կարտը ու ցանկությունը ավելի կրկնապատկում, տասնապատկում է, եթե ոչ ավելի տեսնելու, շփվելու, խոսելու, գրելու, թե գուզուակի սուսուպս գրելու։ Կամ բաներ, որոնք մեր վերահսկողությունից դուրս են, ու երևի թե հենց դա էլ մեզ թուլացնում է ինչ որ բاهرի, որովհետև հարազատի կորոստը դա ամենամեծ բացնականքի, որը բարձապես վերահսկելի չի։ Ինչպե՞ս կարողացաք անցնել այդ էտապը։ Ահա այդ էտապը շատ էր մեր ամբողջ մեծ ընտանիքի համար ու բոլորով էլի բոլորով կարողացանք հաղթարել։ Այդ հաղթարելու մեջ մեծ ուժուն էին ու մեծ ներդրում ունեին իմ քինը, իմ ընկերները։ Անկեղծ հատը բախտս բերեի այդ արդյունքը։ Ոնց փորփուր յուրաքանչյուր մարդ եթե ունի իր կյանքում ամենածաներ ու ամենաբարձր ժանը, այսինքն կորուստի առումով նկատի ունեմ։ Դժվարությամբ այս միևնույնը կյանքը շարունակվում է։ Դու հասկանում ես, որ պետք է ապրելով ապրես նես։ Իրավունք ճուն ես թե վաթապլին ես, դու պետք է շարունակես ապրել։ Դու որովհետև չգիտեմ, արտավազդի տղան ես, դու որովհետև արտոյի տղան ես դու։ Դու ի՞նչն է բան ունես դեռ ասելու անելու որտե դու դու ապելով չէ որ իրանը ապրես նո՞ւք էս էт միասին։ <դ utan> Չէ որ հաստատ դա միֆ չի, ո՞նց է լինի այդ էներգիա կամ հոգեհասկացողությունը գագաթյա ունի։ Մեկը զգում ենք, մեկը զգում են, մեկը տեսնում են, եւ հետո մյուս կողմից են դուլանալը կըճվել հաստնվել չկա։ Չի կարելի։ Անտոյլ արել է։ Դու քանի տարեկան ես։ Ես արդեն բավականին մեծ եմ, ես արդեն 27 տարեկան եմ այս դա կապչունի հավատացնում ես, ընդհանրապես կապչունի։ Այստեղ ոչ տարիքը կապ ունի, ոչ գիտակցությունը կապ ունի։ Այստեղ կապ ունի փաստը, թե դու միայն նա կօգտاست ունենում ու դու ամեն ամենաթանկ մարդանից մեկը կողքянքում ֆիզիկապես այլևս չկա։ Մենակ էդ միտքը արդեն сарսափելի է ու նաև ոչ միայն միտքը հետը արդեն էմոցիոնալ սկսում կային դաշնակցում ակտիվանալ, այսպես շուղավորվում։ Դե բայց դա դժվարությունը, որը որ ուզենք թե չուզենք յուրաքանչյուրը ընկածնում Թող եկի միշտ ցանկությունը մեծա որ ինչ որ լինումա տողոլենի ժամանակին։ Էդ ամենամեծ աբիդնի։ Էս են հարցերից է, էլի որ մենք քիչ շատ հարցեր ունի վերևներ այդտեղ ակաված, էդ հարցերի շարքից է։ Բայց ինչ որ լինումա տողոջ ժամանակը լինի, սա էլ միուս կողմումն է։ Այդ ժամանակը ոչ մեկ չգիտի, երբ ա ցնող է քայական 65 տարեկանը, թե 95 տարեկանը։ Միևնույնն է դու ճես ուզում, ասես 5 օր, 5 ժամ։ Հեսա սպասի բաղը չէ միշտոր, այս դու կապչոնի էդ տարիքը շատ կարևոր է նաև որ հարաբերությունների ընթացքում դուք կարող եք տալ այն ամեն ինչը որ ձեր սրտի մեջ կա դուք իրեն կարողացաք տալ այն ամբողջ սերը այն ոչմեկ չի կարող ասել որ այո ես կարողացա տալ մաքսիմալը նույն հաջողությամբ հակառակ կողմից ոնո մաքսիմալ քիզ երբեք չի տալիս ոնո հանդատարակ է ստալիս իսկ մենք օպերախներս, որเปս զավակներ, որเปս երեխաներ։ Մենք միշտ վերสนողի դերում ենք։ Մենք մինչեւ չենք դառնում մենք ծնող ինքներս, հետո մեկ էլի այդ ծնողի ներքոս գսմեսալի նորիստալ, տալ, տալ, տալ։ Վերծրածը ընդ որում տալ, տալ։ Մենք այո, մենք օպերախներ ենք, որովհետև մենք միշտ սովոր ենք որเปս երեխա, երեխաների մասնախոսկ, որովհետև մեր բնույթն է, մեր ելնելով դա նորմալ է ինձ թվում է ինչ-թե այդ նորմալների մեջ մտնող մի բանը մենք միշտ պետքա վերցնենք, մենք միշտ վերցնենք։ Մենք տալ շատ քիչ։ Եթե նույնիսկ նման դեպքեր ապա շատ քիչ ծնողներին ի՞նչ ենք տալի։ Դուք ի՞նչ եք տվել ծնողներին։ Ես ի՞նչ չեմ տվել իմ ծնողներին։ Ես հակառակը, ինչև այսօր եմ ես վերցնում։ Միայն միայն նույնն է միշտ այսպես զանգում, մամ, ես չեմ հասցնում երախոմտնել, ես երախոմ բերեմ թողնեմ կոմոց, աղի տանեմ, ես պետքա բաժեմ, մյդ գործ զանգեցին շատ շտապը։ Մի՛ չէ, հիմա ես էլ դեռ իր Ես միամբ որելի وطանն հիվանդ եմ وطարող չեմ. Չեմ ուզում բուշկը երբ արցախյանին տեսնեմ, ես ուզում մարինեին տեսնեմ, ուզում գնամ մորես տեսնեմ, կամ մեր ստորգը այս տեսնեմ, մեր ստորգը ինձ բուժի մեզ մինա ես դրեցա բար դեռ ես հա ուզում եմ բայց տալ երբ որ մեծավորից հասկացողություն լինում ա որ մենք չենք կարողանում դրա թեկոս 70%-ը վերադարձնել այսինքն իհարկե իհարկե ես մենք ողավոր ենք զգում իհարկե դու ամեն ինչ ուզում ես անաշքո ծնողի դամալ շատ դեպքերին լինում է նույնիսկ բարբեր եղբայրներ հա մամ ի՞նչ ես անում մեզ մոտ կրեվա մամա նոմեր պետք ա մնա Ուսկսենք էտեղից որ երեքինով ա նայելու հոգսերը թեթևանում է։ Դա կատակ իհարկե, բայց ինձ մոտ կրեվա իրոք, որ մաման ու մոտ պետք ա մնա։ Կամ կարողա բետոն զանգի, գա մամային վերցնի, գնան ինչ որ միտեղ, վերցնի տան ինչ որ միտեղ, տանի պտտտաստի, քայլ լասնի։ Ճիգիտեմ ես իմ ինչ ջրեր, ետակ ջրեր, սա գոլ ջրեր, ետակ ջրեր, ինչ որսն է։ Մենք դինը ասում ենք, ասի ինչ որ մի բան ուզում ենք անենք, բայց դա ոչ մի բան ա, մեք մեքը չենք տալիս, մենք ուզում ենք անենք, իրա իրա տալ նկատունը, մենք իրա տվածի դիմաց ոչ մի բան ա։ Մենք միևնույնը չենք տալիս։ Ու դա էլ ահա, երբ որ մենք իրար հետ միշտ մի տեղ գնում ենք, ես մեքենայով մորուս հետ ուզում գնամ ճամավարտոմ, չգիտեմ, գնամ լորու մարտի, վանաձոր գնամ, ինչ որ մի տեղ որ գնամ, դա արդյունք էլ է դրա համար ասում, Որտենեስ միևնին է ճանապարհ իր է տանել, ես միույնն է իրանից տանումը, ես չեմ տալիս։ Հա, մի քիչ ինչ-որ այսպես ցավալի բան դրա մեջ կա, բայց մյուս կողմից էլ կարան այլ կողմից նա է, դա բնությունն է ու դա շատ նորմալ է։ Դա շատ նորմալ է։ Ու հետո դու ես դառնում ծնող, ու դու ես սկսում է ճանապարհն անցնել։ Ռոբին երբ ամեն դժվար էտապները նաև ապտակ են լինում վերագնահատելու մեր ունեցածը։ Պապայի կորոստը ինչքանով ապտակ եղավ վերագնահատելու ու, ու ընդտանիկին շատ ավելի շատ ժամանակ տրամադրելու տեսանկյունից։ Չէ, ասի, դա ապտակ կամ ինչ որ մի բան, որովհետև մինչև դա ամեն ինչ նույն եղել, հիմա էլ ամեն ինչը նույն է։ Վերաբերմունքը ընտանեկի նկատմամբ կամ սիրելի հարազատ մարդու նկատմամբ նույնն է բայց չէր, որ ես կօգտանայի, այլ նոր հասկանայ, որ վայ հիմա գնամ ավելի շատ ժամանակ աշխատեմ։ Շատ եմ គիրում նույնիսկ այստեղ վերաբերմունքնա, որ ներքուստ ծյալ մարդկանց նկատում եմ, որ վերաբերմունքն ու իրական մոտեցումնա ավելի կարևոր։ Նույնիսկ քան եթե ժամանակը ես այդ ժամանակը կարողացա ոչ թե հիմա իսկան հակացով բան եմ ուզում ասեմ նենից այսքան խոսում եմ մեկ այդ ժամանակ անցկացնել, բայց այդ ժամանակը հարօտաշարի ձերենով պոպուշ բաներ են խոսում, հա, անդությունն է մեզ դەسելու։ Բայց ես ვստնա որ մենք ինքներս չենք կարող մեծ խախել։ Նույն ժամանակը մենք երբեմն անցկացնում ենք շատ վատ ձևով։ Նույն բախումներով, նույն շատ վատ խոսակցություններով ու կարասնի։ Հետևաբար ես ուզում եմ այդ ժամանակը տենց շանս տեմ, լավը չհանդիպեմ կան հանդիպում ու նման ընթաց կունենա։ Ամեն ինչ ես կյանքում հարաբերական է, անկեղծ չ հատ հարաբերական է։ Վերջից անցեի այդ բանը խոսում եմ, ասում եմ հիմնական արեցինք piece of plumbing, گیլի միքի ժամանակ կարող լավ վերջեր։ Ասում կյանքը նման է երբեմն ճոճվող կամուրջի։ Իսկ այսինքն այդ կամուրջը քո դու է, ուս ես կան դու ու նաև քո կյանքը իսկ մնացածը քո քեզ այդ փորձությունները կճակատագիր բան ամենձև կարող դրան վերնագրենք որ կոմ ուժը տարին երբեմն քեզ այդ կամուրջից կամ ասես քամին վերօմ քչում դու փորձում ես ծեր կանգնես որ բալանսի береս որ հանկարծ չընկնես Իսկ մինչև էդ ցերին դու ճերքային որ դու այլ կսկզբունքներ ու ուներ քո կյանքում կսկզբունքներից հավատարիմ էլ ես հավատարիմ բայց քանի որ էտեղ նշային դրված է ընտանի կամ այլ միշտ որ սենց հարցեր դու մի քիչ ես կողմ ես գալ հետո բանասավորում ես այդ կամուրջը էլ հետո մեկ էլ սկսում է ինչ-որ սենց անում դու սկսում ես իր հետ շատ ճկուն հակառակ դերբքում որ էլի դու քո Մոշեսինուս ասոցիների արտանը միած քեզ անես տաչուկ կտա ու կշբրտի եսի նոր ժողանդուն ամեն ինչ հարաբերական է ամեն ինչ ու նույնիսկ ամեն ինչ բացի հարաբերական լինելուց նաև ժամանակավոր է մեր կյանքում ձեր սկզբունքերի հետ ամենասուր բախումը որ կետում եք ունեցել վերջերս մենք կարող գուցե դա ա եղել սա ողակի հեշեցի հիմա չգիտեմ մեծ ֆեստիվալ էր վրաստանում։ Հանդես էին գալիս այնտեղ 마եստրո Կարեն Դուրգահյանի գլխավորությամբ ինքներ ըկավարում երկու համար Սիրֆիդան բալետից, բալետային ներկայացումից հատված, ու դիմակահանդեսից մեկ էլ դու այդ պետքա բարենք էս ու ու կողքերում էս մերին։ Շատ ֆանտաստիկ ընթունեցին, շատ գեղեցիկ անցավ ամեն ինչ շատ ճիշտ էր ու երբ փոկուլիսներում էին մի տղա է Սիրֆիդայի հատվածը բանում այդ Ջեմսի դերակատարը։ 마եստրո եթել հատեսնում շփվում են, բան են արում այստեղեն դե կարեններ դուրգարյան չափ տալիս իրենց իր ֆիդանել նկատում եմ որ այստեղին ինչ-որ այսպես մեծ քիթ ունի բաները վրաստանից է նոթեցի արսեցի դու որտեղից ես վրաստանից ես չէ այստեղ ես աշխատում ասես չէ հնավիրվել եմ ասում որտեղ ես աշխատում որ քեզ հնավիրել ասես Թուրքիայում հա ասի բայց դու վրացի ես չէ ու մերին քոխքս կանգնած ասում ես դու վրացի ես չէ ասում չէ վրացի ես ասում բորտեղից ես դու ինքը գիտի ես այն Ինքը շատ լավ ճանաչում է այդ տղային այսօրը։ Եթե որպես բարողել, որպես արտիստ էլ, ազգությունը ᱥᱮ շատ լավ գիտի, կենսագրությունը ᱥᱮ շատ լավ գիտի։ Հիմա ինքն էլ է կամուկացի մեջ, դե այդտեղից, դեղ ասում դեղից որ դեղից, որ ե այդտեղից որտեղ է, որտեղ որ աշխատում է։ Աս ու ու հիմա դեմքը անեսքա դրուք փողվեց։ Որտեղ ես ավելի քան վստահ է որ ինքը վրացի է, շատ լավ որ իրանը հավիրել են, հավիրել են։ Ուզმე ասի, բա դու երբ էստեղ աշխատել, բան լավ երեխա, այս լավ պրեսպեկտիվա ունես դեր։ Լավ է, դա քրքին ինչ որ թրեշկու բտույտներ ունես։ Ու քիչ تنس գովե, երիտասարդ էր իրանը լավ կզգար հասնած, որ լսեցի թուրք ու հույշտ է, բախեցա, ոչ թե հույշտ է, այլ անցпасել է ես շատ կդրուք։ Հետո շատ արագ դեմքը արտացուն փոխեցի, օքեյ։ Բար գալուստ Վրաստան են կարևոր որովհետև ինքն էլ հասկացավ իմ դեմքի արտահայտությունը ինչի կտրուկ է تنس փոխվեց։ Դեռ ինձ ուզում է հասկանալ լավ իմ դեմքի արտահայտությունը ինչի փոխվեց։ Մենք հետո բանկետին շուկվեցինք այդտեղ, բավականին երկար։ Դա ոչինչ չփոխեց իմ մեջ, այսքանին վերաբերմունքը Թուրքի նկատմամբ եկան նույնն է։ ըը ինը մնացած ցեղատեսակների նկատմամբ իդնենան նույնն է, ոչինչ չի փոխվելու։ Բայց այս կզբունքը մարդկային դաշտում ոժոտ է երևին, ու ո՞վ է դար բալետի արտիստ չէր անկեղ դե այսինքն պետք է մարսրուն չափ չտալ որ ինքը չբարեր որ թուրքա կամ ինչ եղավ ի մեջ ես չգիտեմ կամ ես ինչ պետք է չխոսեի այդ բանկի դեպի ես ի՞նչ պետք է ասեմ ելույթ չեմ անելում այդ նոր ֆեստիվալում մեծ թատրոնի բալշե տատրի նախին մենակատար մի աղջիկ էր բարում ադրբեջանցի այսինքն մենք կարանք չբայլ այդ սկզբունքներն են որ այսինքն եթե իմանա թուրքա ավելի քան իմ բնավորությունը իմ արևան դեր հաստատ չէ ընդհանուր գoverlineիկ ասնի գնայ ինչով քնչի դա ականհայց ցույց չի տա որ գիտես ինչ կա դա հայտարակություն է բոլոր գիտեն դու հայեսt բոլոր գիտեն որ ինքը թուրքał բոլոր գիտեն իր պատմությունը ընդամենը բարև ու կանցնեն դա արդեն տեսակի ու մակարդակի խնդիր է դնում արդեն դա դասի րակուի խնդիր է դնում որակի մոխնդիր է այտեղ դնում այսինքն ես ոչ բայց շփվել հաստա չի շփվի ես ինչ շփվելու բա արիտուն եմ կամ ի՞նչ թեմա ունեմ քեզ հետ ինչի պետք է շփվեմ Авели на татарий хеч շփումք ասել եք, ես եզր չփեմ, որ татар, որիդ որបាន չկա ընդանուր խոսելու։ Ուղակի կխոսենք լամպիչկայի, ճիշտ ինչ որ մեն լույսից, ինչ որ մյաթ փայտի зеркалиից։ Այդ բանը անսպասելի, ընդհանրապես չսպասված մի հատ վիճակի մեջ է զդու հայտնվում։ Ու չգիտեմ դասսկզբունքին դեմ գնալ էր կամ ինչ-որ ինքդ ինչ ինչ քո նկատմամբ անկեղճ էր դու դավաճան ես իր քո սկզբունքին ի՞նչ էր չգիտեմ այս նկատուն իմ ռեակցան թե ինչպես միանգամից հատարակ փոխվեց մերին էլ նկատեց ասես դեմքը դու չտեսակող ես թե ո՞նց փոխվեց այս այս տերևին ասես երևի երևի 2017 20 տարի կողններ որ ասես ինքը թուրք է ասի ես էլ նկատեց հետո ուզում եմ ինչ-որ մի ձև կոմպենսացնել էլ ինքը գնաց գնաց վերջ ինքը միևնույնն է այս ամართ ճնամիա այս բ ով է ինան երշտական ղեկավարն ովա հայ կարեն դուրգարյան Ինչ ես դու parum դասական բալետային արվեստից ինչ որ մի հատած որը որ բոլորըս ենք parum այսքանն է իշտ որ դու հայկական էի parum կամ կո տարածով թուրքական իմջերը էի parum Բոլորս եկեք այս հիմնական արվեստի թերապետոմը բոլորուսնքան անում։ Աշխատանքային ճանապարհի մասին ամզում խոսենք։ Ինչպես ձեզ տրվեց, որովհետև տեսեք միշտ խոսում ենք, որ բալետի արտիստի ճանապարհը շատ դժվար է։ Դուք կարող եք ընթացքում տրավմաներ ստանալ, որոնք եւ հոկեբանորեն են դժվար տերվում, եւ ֆիզիկապես են դժվար տերվում հոկեբանորեն, որովհետև գոցա բեմ չկարողanak բարձրանալ ինչ որ շրջան ֆիզիկապես որովհետեւ ցավեր կան ու ճանապարը շատ դժվար է ու այդ ամեն ինչին զուգահեռ կա մյուրի աշխատանքային ճանապար։ Մենք խոսեցինք այդ մասին, յուրաքանչյուր մարդ պիտի աշխատի, որըսիկի կարողանա ապրել, հոգա տարական կենցաղային հարցերը պատասխանատվություն ունի ընտանիքի հանդեպ։ Ինչպես դες տրվեց էս ճանապարը։ Էն փուներում, երբ որ ես աշխատասեր եմ եղել, շատ հեշտությամբ եմ փուներում, երբ որ ցուլուս նեմ արել շատ դժվար է եղել ամեն ինչ։ Իհարկե շատ մանրակրկիտ ու շատ պրոֆեսիոնալ աշխատանքը պահանջում դասական արվեստը։ Մոտեցումը պետքa լինի ֆանատիկորեն, չէ՞ դու իրան դիարժե, քենտիպես չսիր արվեստը, չսիրես, ապա երբևէ դու արժունք չես կարող ունենալ, որտեղ կոնկրետ բալետային արվեստը նվիրումը պահանջում, պունկտուալ, այս կը պարտաճանաչությունը պահանջում, կարգ ու կանոն շատ չի շبيرի դարձած։ Կատարյալ պետք է լինես, որտեղ ինքը արդեն իսկ է տարված է կատարյալը։ Եվ իհարկե, սա ամենը շատ կարճ ժամանակահատվածն է։ Աննրա համոզված է, որ գարիսը դու արդեն պետք է հասնես թշակի։ Այսինքն պետք է հասնես այդ կարճ ժամանակահատվածում մաքսիմալ ու լավագույնս քեզ դրսևորես։ Դժվարություն են շատ շատ են եղել, այո, շատ արտիստներ կան ցավոկ սերտի ու շատ իսկ ֆանտաստիկ արտիստներ, որոնք որ մի հիմար վնասվածքի պատճառով կարառան վերջացել է։ Ու ամենացախ կուն ամենալավ տարիքում։ Ա դալ երևի ճակատագրի հեգնանքն է, չգիտեմ ինչfor փորձություններ են, թե ինչի համար էt երեխային ու մտածում եմ, ասեմ, դե լավ, բադ բան եմ ասում, բայց ախոր նա համաշխարհային դեմ կարar դառնալ։ Ին երեխին բաքսիմում պետքա գալ կորդեբալետի ութերը գծում կանից բaret։ Նա դեմեկ էլ չի բaret ու երկու տարի հետո կոր� ունեկա գնալու է մի բիզնեսով մի զբաղվի։ Իսով մի բան արդյոք արուցախի մեջ է մտնելու բայց այդտենց հարցեր շատ ալինում ոչ միայն բալետային կյանքում էլ շատ հարցերում նույնպես ես հեշտությամբ եմ շատ հարցերին դրվել դու շատ դժվարություններ ունեցել sourcePortը մնացած բալետի արտիստները բայց հեշտությամբ եմ դրվել որովհետեւ ունեցել եմ շատ յել մասնագետներ ու նրան շնորհիվ շատ երկարատև շրջան աշխատасերը անասել։ Վիե զառավության ժամը վեցին պետք է արտանա որ կարողանա է տրանսպորտի մեջ տեղ ունենալ նստի որ շուտ գնայի մի ժամ ու կես որ մեք փոխենք փորապեն աշխատас սկզբունքային հավատում։ Սկզբունքի հարցը կար։ Իրականում սկզբունքները այդտեղ շատ մեծ իր գործոնն ու ներազդեցություն ուներ, բայց է, եթե նայես աշխատասերեի, եթե անկեղծ ես, աշխատասեր չլինի, այդ սկզբունքն չի ունենա։ այ Այսինքն էլ այդ մի քիչ ամուր ողնաշարը շատ թույլ կլ կլիներ։ Հաստատ։ Որներեմ պահը, երբ դուք հասկացաք, որ ես արեցի դա, ես ապացուցեցի, որ կարող եմ, որովհետև Հավատի պակասը հոգեբանորեն շատ դժվար է, հա, աշխատել՝ իմանալով, որ քո հանդեպ կա հավատի պակաս։ Հո, ես էսքան անգամ չեմ եղել, բայց քանի ասեմ, էսքան անգամ անգեցած ենք այդ պատմությունն էլ պատմում, մի հետաքրքիր պատմություն։ Ես 15 տարի կան էի առաջի դասի ուսանող բար վստահությունանում։ Ունենք շատ ձelmի սուսչոյի, որը որ, որ դասավանդում էր շատ կարևոր առարկա մեզ։ Շարունչային կարել մենք բախվել էինք այսպես իր հետ, մի քիչ լավ հարաբերություններ ունեինք այդ շրջան։ Շատ ված ու սուր էր վեր հարաբերությունները։ Իմ սա օրինակի համար, այն ասի չէ, թե ես գնում եմ դասեր, այն ինքը չեր գալիս, եթե ես դասանում չէ, ինքը գալիս էր դաստար։ Ну այդպես էր, եթե դաս չէի ասում, եթե ուզում էին դասը դաս չստեն, ասեմ ասեմ՝ որ չըգը սենս լարվածք։ Տարվա վերջ արդեն մի քիչ, մի քիչ, մի քիչ դեպքականություն հանձնայինք մասնագիտական առարկայ էր դար։ Եվ ուզա ուզացիք դրպիղ այսպեթքական։ Ու ամեն տարվա վերջ բարվեստությունանոց շրջանավարտները համերգին ունենում։ Դա տարվա այսպես ամենասպասելի, ամենահամով մասնա է, էլի որ պետքա։ Ով համերգին կմասնակցի ու մի բանկ կտան քարի տամ ճի պարի։ Ինձ ունկերացս վարիացիաներ էին ասել, որ բարենք։ Պետրոսին ը գայանեից armeni վարիացիան բանով ջահերով բարը։ Իմս Ժեզելից երկրորդ գործողության Ալբերտի վարացյան։ Հարցրեց ուսուցչին, թե ո՞ր մեկն է զբաղված, ո՞վ է զբաղված ամերգինes տարվա։ Ձեր բարձրացեք, բարձացրեցի։ Մետրուսին հարցեց ուսուցիչը՝ «Դե, արմենի ջահերով բարը, գարնաեւ երկրորդ գործողություն»։ Ո՞չ անող ո՞շ բան, իսկ դու Ժեզել։ Ժեզելը վարեցա Ժեզելից բես շատ բանով եմ ես էլ պատասխանում ինչ որ եկնան կողքը դրված բանի առաջի գրասիչը երկրորդ գործողություն ալբերտ իսկ այդ ներկայացումը տվյալ մարդու համար շատ այսպես ուրիշտեղ զբաղեցնող ամենաերևի եթե ոչ ամենասիրելի, ապա ամենասիրելներից մեկն է ասես ես էլ երկրորդ ալբերտ ասում այո երկրորդ գործողություն ալբերտի վարսը դու ասում այո ես դու ալբերտ նուր անինել է նստած իրաց աղջիկները այդտեղ նստած։ Ես հիմա կապտել եմ, ես չեմ կարող իրա կինա հիմա ոնց պատասխանեմ, ինչեվ է շատ վատ եմ պատասխանել ու այդ հարաբերության ընկեկե։ Դու՞ ինչ ես կարող։ Սոսոփս։ 8 բան չար, չարեցի 8 բան չար պատասխանեցի։ Դե մարդ իրա դիկրոշումն է, իր կարծիքը արտահայտելս, որ ես չեմ կարող ողելբերտի վարիացիան երկրորդը։ Ես ուր ալբերտնոր։ Հասանք ավարտական համերգին ոմինը ավատ է լինել, չսմեքնա, եթե ոչ ամենավատը։ Այդ վարացան շատ bad բարացի։ Սարսափելի bad։ Ոչ մի քրիչ նորմալ չկարողացան, ոչ մի բանույթ չկարողացան, ոչ մի օբրես կերբալ, ոչ մի բան ոքի վիճակ։ Ոչ մի բան։ Դրան հաջորդեց ուղիղ 8 ամիս՝ ա տարիվրջի այդ համերգից հետո։ 8 ամիսըլ չիի չեմ խոսում, մի 4 ամիս, 3 ամիս, դա է մայիսին գունիսներ լինում ես հոկտեմբերի 15-ին արդեն պատրոնում վստահացին ներկայացում ամբողջ Ժիզել ներկայացման ալբերտի կերպարը դերակատարումը ամբողջովից պետք է ներկայացում բարի շատ էի ախից է 16 տարեկան երեխա է ոնց չգիտեմ բայց սկսեցին աշխատանքները եկա այդ քննշմոտ ասի ես ես հավիրում եմ ներկայացման ես միշտ պատի ս parlém ալբերտ ներկայ Ալբերտի դերակատարը լինելու շիզել ներկայացումը շատ կարևոր է ձեր արտիկը գոզենա որ դու բակնայ եք ամբեմը չեկավ այդ քինը չնայած ու լավ էր որ չեկավ այդ առաջին պրեմիերան այդ որտեղ լարվածությունը բա իմացա ճշտեցի իմ ուշկու միտքը մենակ դա էր իչքն ես միտումնավոր նպատակա դրված այսպես ուրիշ ճանապարհ եմ գծել որ ես պետք է հասնեմ այսպես որտեղ ինձ ասվելա որ դու ալբերտ նոր ու հենց կոնկրետ ալբերտն է այսպես Ոուսում 4-ը 5-ամից հետո ես արդեն կամ ամբողջ ներկայացումը ստացա։ Երկրորդ ներկայացմանը գնացի ասի, ես գիտեմ որ դուք չեք եկել, բայց այս անգամ անպայման եկեք։ Կարևոր է ձեր կարծիքի ինցանը։ Ուզում եմ անպայման ներկայացումը։ Ես դիտել ինձ ասել են ի՞նչ պատմել, ասի ոչ մեկի ասածն ու պատմածը ինձ հետ արկի չի, ինձ ձեր կարծիքն է դ իզում որ դուք գաք դստեք ունեիք։ Շատ շարված։ Դե հիմա կամ դու շատեր կարող եմ մտածեմ intense հիշաչար ես իմիջ, բայց դա սկզբ ջայս նվելու։ Եկավ նայց հետո մենք հանդիպեցինք ինքը բավականին շատ դրական խոսեց, շատ ողջերովված խոսեց, ասեց ու փաստեց, որ նման երևույթը երբևէ չի, հանդիպել իր երկար տարիների ընթացքում 16 տարեկան պարմանին կարողանա շատ sense կարևոր խոսքեր։ Ասի հիշացել եմ։ Էն ձեր խոսքերը, որ ցնել ես այսօր սա չի բարի։ Անթամենը հիշացեց իր խոսքերը, որ ես Սուր Ալբերտն որ հիշում եք, քննություն եք տալու, եսը պետքա բարի։ Ասեց խոսքերը, որ ցնել անկեղծ բայ Հիմա կարող ենք ուսումնանալիցը դուրս եկածած լինեի արդեն 10-16 տարեկան արդեն լրիվ որիշ հետարտություններ ու զարգունքներ։ Այսինքն շատ ճնրաթալ եմ Ձեզս։ Ընդհանրապես այս ուցը ፓստոր Ալբերտ դարცა։ Ոնց որ դարცა։ Նիկ Չելը ինձ սուր բնավորությանը ակտիվացավ, ու այսպես։ Հիմա դա է չհանձնվելու ու սկզբունքի արդյունքներ։ Ու այդ սկզբունքը ու այդ չհանձնվելը շատ հարցերում են այց եկել, ոչ միայն մասնագիտական, այլ նաև առողջական բայց այս անկաշկողությունը ակալեմ այդ կնոջը անկեղծ որովհետև իրոք, իրոք ինքը եթե չլիներ ես հաստատ այդ նպատակասլացությունը նպատակադրվածությունը այդ նպատակի հասնելը ճանապարհը հաղթարելն ինչ գիտեմ ոնց գնին ռուբան այդ կնա ճանաչում հարցնի որովհետեւ վստահեմ չեք տա բայց մի բան է հետաքրքիր տասեք դուքել դերա հասեյք այսինքն Ձեր տակ հարյունության արցունքներ որ իր հետ այդպես լարված հարաբերություններ կային թե պարզապես երբեմն մանկավարժական սխալ մտածմամբ Եस ես էսխալ ու ես ինք շատ վատ ու դեղերի բայել։ Բայց դա շատ ծուրի մացություն էր տեղ ունեցել Իրաքանում։ Ես լրի Վալբանը ասել, մի ա, մի աղջկա պատճառով էս։ Հիմա դմբլդու աղջկա պատճառով ամեն, է եղավ այդ ամեն ինչը, բայց մեгаորություն իմներ։ Սա մանկավարժության հետ կապ չունի, որովհետև բարվեստի ուսուցնാണ്, թե հանրակրթական բաժնի, թե մասնագիտական բաժնի բոլոր մանկավարժների ուսուցիչները Կա, ը պարուսիցները անկես ոնց որ հատուկ ընտրված մարտիկ լինեն իսկ այս դեպքում որ sıխալեք ում թեկոս ներերողություն ընտրել առհասարակ կարողանում եք ներերողություն ընտրել իրենից ներերողություն ընտրեցի իհարկե մեր այդ հարաբերությունը ի բարձր հասկանում ներերողության հետ կապված առհասարակ ի ոնց են ներերողությունը վերաբերվում բայց այդ կնությունը կապված դուք հարաբերությունները ունենցés որ իմ sıխալից իր sıխալը դգնաց իր sıխալից հետո իմ գնաց ու այսպես գնացինք քեն կապակծած հա այսպես գրանց հետո տարիների ընթացքում իրականություն էս երևույթი ինկնել շատ լավ ի՞մացա ո՞նց է եղել ինչ ա եղել շատ ժամանակ դրանց ապի հիմա մենք շատ բաժնում շատ լավ արաբերոստերի մեջ ենք շատ անկեղ երբեւե մենք չենք այն դնում վերջում երբեմն հոգու հետ խաղալով ասում եմ ամեն դեպքում ինձ երբ խոսքերը չեն ներ ես ես մարջեի դառնա ասացի papus իսկ ներերուցան հետ կապված իհարկե անցնելուց կարող է պատահական մեկի սին կբթեմ ասեմ ներերուցան Կամ անուշադի չովի բան անեմ։ Կամ եթե ես գիտեմ, որ ես սխալ եմ, այդ դժվար բարթը աստելից հաղթահարելուց հետո միայն դնա պետք է ասել ներողություն։ Անցնելուց 1-ից դիպչելիս շատ ավելի եհեշտ է ներողություն խնդրել, քան երբ գիտակցում ես, որ սխալ ես, ընդունում ես սխալը եւ բարձրաձայնում ես այդ մասին։ Համաձայն եմ, բայց այս ամsortին նույնիսկ սուսով պատահական կբնելուց հետո էլ ներողություն խցելըեշտ բան չի։ Անհավատացնում ձես։ Էնն եմ իմ դեպքում մայմերինը ներերուցուն եթե հարկն եկել է, է, է ու դու գիտես որ դու սխալ ես դու պիտի ընդունես նախ որ սխալը պիտի բարձաձայնես դա ու իհարկե դրա համար պետք է ներերուցուն խնդրես հետաքրքիր մի բան էլ կա ոչ թե հարցազրույցի սկսել է ձեր մանկությանից դռագները եկ պատմում ու պատմում եք բাবականին աշխույժ մանկական տարիների մասին։ Բալետի հետ միանգամից ասոցացնում ենք այդ հանդեստությունը արվեստին մոտ լինելը ու միանգամից թեև որ շատ փոքր տարիքից բաղվել է կետ ամեն ինչով, շատ ավելի հանդեստ կենսակերպի ունենակ, բայց ցանկացած թե փոքր տարիքում բավականին աշխույժ երեխայից եղել։ Շատերի մոտ դերում բռնում կա, կապված բալետի արտիստների հետ, որ մենք Չգիտեմ իհրսանն դին ենք հետեւ ու մենք պետքա տանը լինենք այտենս բան բամբակների մեջ են մենք պան ոդկերը բան որ չէ նույն նույն միշտն արում ենք նույն մահկանացու ենք մոտ փրփրած ցովրական մարդիկ ենք մենք սենունդին էներգիա ենք ծախսում պետքա սավենք հակառակը պետքա լավ սավենք բայց այն հերքի խոսքը տաղաների մասին է ես էլ եմ բա ֆուտբոլ ուզում խաղամ ոչ կա լեգենդակ չխաղալու ոչ կա նա չգալ դեպրոցի բակում չխաղալ մենք դաշտեր չգնալ խաղալ ոչ կա հա չեն գնել ու վերկոտ ոտքերով չգնալ ու մռմռա մոտը դու պարապելու ընթացքում ես հատել է տրիկոն ես հակնում եմ էս սկսումը 100%-ը ես ու այն ֆուտբոլ խաղալու մասին չէ խոսքը ոչ կա գնալ պատուաները չջարդել գողություններ չանել կամ չգիտեմ գնալ տարբեր բա մրկերից սկսած ես իմինչ ալյումիներով վերջացած որ կո այդ ալյումիները հավաքում էինք թե երբեմն ինչ-որ այդպես մොරացված գործաների բաների բաներ, մասնախոսքը գնում են գողությունը դերբ անհատ ոչ մեկից ոչինչ չեն գողացել գնայինք հանձնենք որ գնային համբյուտերներ խաղային կամ համակարգչով իմեյլներ էինք ծածում մեկ իմեյլով իրար կողքին էլս նամակ գրել նամակս հասավ որտեւ նոր բաներ ինչ-որ նորություններ էր նոր մեր կյանքում մտե ուսկալեր փողոցի բակի մի մասը չլինել չէ՞ որ اني ամենա կարևոր դպրոցն է ամենա ամենա կարևոր դպրոցն է հատկապես տղաների կյանքում ինձ սովորեցրած էս բակը Այս դեվում լինել է, որը որ նաև տնից էր գալիս էլի, հավատարիմ լինել է սկզբունքներին, անդավաճան լինելը, չխափելը, չստելը, ամենակարևոր երկու հանգամանք. չխափել երբեք, չստել ու չդավաճանել։ Որովհետև պատասխանատու է դրա համար։ Որովհետև դրանք աներելի են։ Ստա խոսությունը ներման արժան է դավաճանությունը ներման արժան է։ Իսքը սխալվել է կամ կարելի իրար մրուք ջարդելը կարավ ընդունեմ, այս քիչ առաջ փոցվեց ընդունեմ կամ բարձացնեմ, որ ես սխալ եմ եղել եղբայր կներես։ Ներողություն եմ եկի խնդրեմ, բայց այ դավաճանությունը ու ստախոսությունը ցույց երբեք չի կարաներում ունենա։ Փորձում եմ դες պատկերացնել մրջի արելածի պես չեմ պատկերացնում։ Ինչո՞նց եք պատկեր ուզում դուք։ Մրջի արդյալի մասին խոսեցիք, փորձում եմ պատկերացնել, չեմ պատկերացնում։ Պետք է ինչի, ինչի՞, вот բաներ, եկեք լավ բաներ պատկերացնենք։ Բայց այդ ամեն ինչի մաս եղել է։ Ո՞ս կար ăn, ամեն ամենամտերիմ ընկերներիցս մեկը մանկության լավ կրվում ենք ծանոթացել։ Եթե կրեվեչներ ես իմ կյանքում չի ունենա այս ընկերոջը։ Անկեղծ։ Ու տենցելի շատ ընկերներ։ Պապըслав խոսքուն էր, աջախ պապաներն էր ասում, որ լավ ընկերությունն է, կրվից է գալիս, կրվից է ծնվում, շատ ընկերություն, անկեղծ բարձ ընկերություն։ Ու ես նորջեմ ասում, ես ունեմ շատ մտերի մանկության իմ, շատ հանդինց ընկեր, որ այդ կրվով ուն ժառանգածը։ Ոչ թե կրվը, առայինք անտեղի տեղը ես կարող եệpք անտեղի տեղը ոչ մեկի չի նեղացնի։ Հակառակ ուսումնանուն մի երկար ժամանակ կար տարի դարուկ է տեկվանդոյով զբաղվում ու համատեղում էի բարվեստյուսնան այսինքն բալետն ու տեկվանդոն համատեղում էի իրար։ Ունեի ֆանտաստիկ տրեյներ ունեի անգեր Զորիկը։ Անգեր Զորան ես սովորացրել եմ սովորացնելու Երբևէ ես ուժը չի գալի դրսում օգտագործել։ Երբևէ չի գալի թույլին նեղացնել, հակառակը քթելի կողքը ըղեք։ Ոբ կյանքի խրադներով նույնիսկ ինչ որ սենս բաները։ Դե էտ տանել եմ շատ հաջակ լսել ու նույնիսկ ես բունքը գնում էր ուսումնան անում։ Եթե թույլին ինչ որ մեկը ուժը փորձում են նեղացնել, ես միշտ չգիտեմ թույլի կողմնակիցն եմ։ Կամ եթե ամբողջ բակը բրազիլիայեր բանանում, բալետ անում, ես պետք է անպայման հակառակ թիմին բալետ անեմ, որ դրանք դրանք շատ ուժեղ է դեպի անի անի դա ք դուրս է գտել մի անկամիդ թող արգենտինան հախտի օրինակի համար իսկ այստեղ կար նաև տարբերվելու ճգտումը դուք չեմ մտածի դրա մասին ես չեմ միտումնա որ մտածեմ որ պետք է այս անպայման դա տենց արի որ ես տարբերվեմ օ գրողտանի չէ հա մոնտարապես։ Բուգի արթարության կամ չգիտեմ է հավասարության, ինչ կան էլ լավ 7 անգամ աշխարհի չեմպիոն դառնալ։ Հասկացանք թողեք հոլանդացիք էլ դառնան։ Այսինքն այնտեղ էլ պետքա ձեքներ։ Հիմա ես ընույզում միայն ոքեվորեմ նրանց կողք կլինեմ ու էներգիա փոխանցեմ։ Թղերքը կան հախտեն, ուm հախտեն բրազիլացին։ ուh ու հախտածին բրազիլացին, ու հախտածին հոլանդացի կդառնան չեմպիոն։ Բրոմեն ու մի հարց մասնել եմ ուզում խոսենք, մենք այդ մասին խոսեցինք, հետո թեմայից թեմա անց երբ պետք է նաև ընտանիք պահել, որով հետեւ տեսեք ցավոք սրտի Հայաստանում թատրոնի վիճակը, թատրոնի աշխատակիցների վիճակը այնքան բարոք չէ, որ կարողանան կենցաղային ամբողջ հոգսը հոգալ։ Հիմա դուք նաև հերոստատեսությունում 1 եւ ինչ որ արմով եկամուտի նոր աղբյուն ունենք, բայց ոչ այդ։ Ինչպե՞ս է կարողանում հոգալ ամեն բան ու արդյոք երբမှ նաև այլ աշխատանքներ անելու կարիք ունեցել եք ըը տեսեք եթե անկեղծ երբever գումարի չեմ ներգվել ես երբever դրա կարիքը չեմ ունեցել այն դասի ժամ որ բայ այսօր տան ուտելու բան չկա տունը հակնելու բան չկա երբever դրա կարիքը չեմ ունեցել միշտ ապահոված եմ եղել միշտ ղաված եմ ապահովեմ ընտանիքիս գոնա անել են ինչ որ մենք ուզում ենք իսկ ինչ վերաբերվում է աշխատելուն Համանձին չեն Հայաստանի հանրապետությանը մարդការ աշխատի այնքան գումար, որքան որ ինքը կուզենա ցանկության դեպքում Հատկապես հիմա այս նոր ժամանակաշրջանում նոր ժամանակակից աշխարհում տանը ցնես քալա գումար աշխատելով Փոսկմասնագիտության աշխատելու մասին է այսքանը Էլի ցանկություն հարցնա է այդեղ ցանկություն արտիստի կողմից ծառկություն արտիստի ղեկավարի կողմից ցանկություն գեղարվեստական ղեկավարի կողմից ցանկություն կարևոր է թատրոնի տնօրենի կողմից։ ասենց էտա բար է դա փոլերով բարցանա։ Մենք ամբողջ կյանք եթե հույս դնենք մշակույթի նախարարության վրա, մենք շատ ներկայացուներ վերջին շրջանում չենք ունենա։ Իհարկե, հաս ամեն ինչը թատրոնի նաև նոր տնօրենի մասին ախոսքեր ու նաև նրանց ձերգերն ամասնորապես կարեն դուրգարյանի մասին ախոսք կանոններ մայեստրոյի վերջին 2-3 տարվա ընթացքում մենք Թե բալետային խմբով, թե թատրոնով բավականին մեծ ու անասելի աճ են գրանցել։ Ու հիմա բալետի արտիստները, բացի իրենց հաստիկային, հա, աշխատավարծից, նաև նրանք քhraխկոսվում են։ Դա թատրոնի միմիային գումարն է, ոչ պետական գումարն, այլ իսկ վաստակած գումարն է։ Թատրոնի տնողությունը միջակողմի մեխանիզմ կարողացավ մտածել, որից որ շահում է միմիային արտիստները։ Իսկ ոչինչ է վերջը։ Կարա աշխատավարծ է, նույնիսկ իր աշխատավարծի։ Հասնող նույնիսկ կարող խուսան կստանա։ Իսկ քանիչ քան շատ ծարես, ընքան շատ գումար կունենաս։ Ու հիմա այստեղ համրցակցությունն է մեր մոտ գնալով աճ գրանցել, հան վորակական աճ է գրանցել եւ համեր գերողը տանի մենք։ Գումար են կարողանում թատրոնն լցնել նոր ներկայացում նոր ներկայացում նոր ներկայացում որը որ վերջին մի քիչ շատ մեծ թող չնի բայց սովետական միուսան բլյուզումից հետո այդ 30-ն տարիների ընթացքում շատ ված շրջաններ մենք անցանք թատրոնի մասինախոսքը գնում քաղաքական ոչ մի բանույթ չի գրում ասած ես շատ ված այսքան թատրոնը գործում էր երբ որ տակեր մարտի գալինեստում այն թատրոնում երբ որ ծուրտեր արդեն շուտա չեն կարող ուղակի չէր կարող գործել ու շատ ներկայացումներ մොරացվեց վրոսկի ու շատ հարուստ խաղացանկ ունեցող թատրոնը ահկատացեն ոչինչ չի չունեն։ Հետո ունեցանք մի քաշիկ ներկայացումներ խաղացանկում վերջին շաբաթը գնալու ավելացավ, ավելացավ։ Աստված առաջ մենք գուցե սեպտեմբերի վերջ, այսինքն հաստատ գուցե չէ։ Կունենանք արդեն կարապելիջ։ Մենք ճունենք շուտ քունջիկ, մենք ճունենք մարտուկ ջարդում ենք։ Մենք կարողացանք վերականնել նորից լիցենզավորել սպարտակ ներկայացումը, որտեղ ինչ-ինչ վաճառներով, ինչ-ինչ մարտկանշներով մենք զրկվել էինք դա ներկայացնելուց։ Այսինքն ցանկություններ, չէ՞, մարդ երկու տարվա ընթացքում, որ թվականն եկավ 21 թվականի, եթե չեմ սխալվում, 20-21։ Այսքան երկու, 2.5 տարվա ընթացքում մարգարավացավ արդեն ցույց տալու, արդեն ելնել թատրոնին, որը որ մենք չենք կարողանում անել երկար ժամանակ։ Իսկ մինչև վերջին 2-3 տարին մինչև 2-3 տարիներ այնին նույն արտիստները եթե մենք խոսում ենք երկրի կողմից մերաբերումով, ապա բալետի արտիստներ են ստանում, ստացեն են միշտ ամենաբարձր աշխատավարձը, անկեղծ։ Ժողովրդական արտիստը դրամատիկական թատրոնում ստանում է 120.000 դրամ, ես 18 տարեկան երիտասարդ եմ, ստանում եմ 150 150.000 դրամ։ Ժողովրդական արտիստը Թոշակով իրան ու Նիչով ստանում է 120.000 ես նրան պաշտոն տարեկան առաջատար մենա պարողի թատրոնում համարվում ստանում է 150000 դրամ։ Դա շատ անարդարաց եր։ Ես դրան չի ճիշտ ինա, ես դրան լավ չինա, ես դրան զեղվում էի։ Հաճախ նույնիսկ ակնկից է հետս այդ նույն ժողովրդական արտիստին, որին որ գիդեի աշխատаվարտնի չկան, ամսական 2-3 անգամ անիվումներ եկազմակերպում, որ ու իրան հետ գնանք միկտոր հացունենք, մի բան խմենք, որ ես անպայման շտապեմ, հաշիվ փակեմ, իբրեմս պլացիս կոմպենսացնում եմ, իսկ այդպես ընդյանիդ թեթև աշխում եմ։ Կոնիչ որ մի բան արեցի, ես էս մարդու մոտ հաշիվ փակեցի։ Գտ ցած քչացրեցի իբրեմը։ Դա շատ անարդարացի էր։ Իհարկե բալետի արտիստները պետք է մի միայն մտածեն մի, մի մասնակցության մասին, այլ բալետի մասնակցության մասին։ Ոճքը ռեստորաններում ելույթուննելու մասին, ոչ թե եսի միշտնա կատարությունների կամ ինչ-որ մի խաճիկներին բարելու մասին, հավելյալ կողքից եկամուտ որ բերվի տուն մտնելու մասին։ Իմ աշխատավարձը լավ բարձր է եղել, բայց մնացածին է եղ, այդքան բարձր չի եղել մնացածի մոտ դա խնդիր է եղել որոնք որը լի պակաս չենստ այսինքն չոր շատ ծածրագրուի մեր մեջ շատ տարբերություն է եղել շուտ կատեգորիաների տարբերություն է եղել բայց միևնույն է այդ 90000 դրամը որը ժամանակալի հատումներում 36-40000 դրամ էին տալում այլ արտիստներ ճաստակավոր արտիստներ ընդ որում դա արդարացի չէ դա շատ սխալ է ու թե նրա դեպքում թե նրա դեպքում շատ ծածր գումարն է 8-ը թատրոնի արտիստը, թե նաև բալետի արտիստը, միմիը պետք է մտնած իր մասնագիտության մասին։ Ես ի սկզբանե ինչ առաջօրենակ եմ ելում նաև բալետի արտիստ, բայց դա իական չի։ Բուրժական շրջոլ ունեն, ասեմ, որ մարդ պետք է մի մասնագիտություն ունենա։ Դես էլ դուք նշեցիք, որ երբևէ որպես այդպիսին կենցաղային գարիք չեք ունեցել։ Դա ապահովել եք ինձեր մասնագիտությամբ, դա նաև լրացի աշխատանքով։ Դա հիմնականում ապահովել եմ իմ մասնագիտությամբ։ Հիմնականում ըստենակը շրջանում միմիային հետո եղան մի շրջան, որ արդեն կողքից սովակի դրանք, որ այսքան նույն սերիալները, նույն հերոսたちは, որոնք որ հետաքրքրություններ ինձ համար։ Հոբի կարելիա դրանից ասել, այդ հոբիով զբաղվելը ինձ հետաքրիր էր։ Բայց ոչ պատճառ եղավ ֆինանս ը ու ցանու պրոդյուսերներ կամ ես ներդիտող ինժեներ բան վստահა որ բոլորը կհասնեն։ Երեք ֆինանսի դաշտով խոսակցություն չի եղել։ Եկեք մենք շորժան, դուք էլ փորձե՛ք շորժան, եթե հասկացեք դեպքեմ թե չի, ես էլ հասկանամ, սա ինչ պետք է, թե պետք չի։ Ինձ ուղղակի է դարքիրը։ Դեռևս չի մնացել ու չի սպարլել դարքությունը, դեռևս ես ցանկությամբ եմ ուզում գնամ այդ աշխատանքին, երբ որ գարթեն մտածում եմ կողմիցել աշխատանքն հաստատ դոպեմ տալու։ Հաստատ ասելու եմ կանք եկեք

<imitation> վելաբերումն է, որը շատ տակբան է։ Շատ հաճելի է բանը։ Ու նորից ապարտավորեցնող։ Իսկ ասվում է վումա, մեծ հաշվով ես աշխատակով եմ դրան հասել, որտեղ ոչ գոլորն են իշանաճում։ Ոչ գոլորն նույնց լիարժեք ճանաչում, որը որ կարողանային դատային իմ մարդկային وراقները կամ արժեքները, որտեղ մեծ մասը հաստատ դա աշխատանքի հետաուղիորեն կապված։ Հատկապես բարեվեճի աշխարում այդ հարգանք ունենալը Ես չեմ ուղղակիորեն ֆիզիկապես չի կարողանալ էք հազարավոր մարդկանց մա էջփել։ Դա անհնարին է։ Իսկին եթե հանդիպում ա նույնիսկ մեկ էլ ինչ որ մի խմբի, մի վարիժ կամ ինչ որ մի խմբի պարուսույից կամ ինչ որ մի խմբوں պարող մի երեխա ուտ, խոսում ես, զգում ես հատուկ վերաբերմունք կո նկատում այդ հարգանքի ջերմությունը, դա միմեին աշխատանք։ Մենք նոր ենք իրար տեսնում, մենք չենք հասել իր այդ շփվենք։ Ես այդ անձնական դաշտում մաքսիմալ փորձել եմ փակնել, իշխարով ա ստացվել չգիտեմ, բայց հաստատ աշխատանքի շնորհիվ ա եղել մեծ մասը աշխատանքի շնորհիվ։ Ռուբեն շնորհակալ եմ շատ շատ անկեղծ ու բացրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար ու շնորհակալ եմ ես էլ անկեղծ զրույցի համար։ Առաջնահերթ ամենքան բաց ձերդ կարողացանք զրուցել։ Բաղուց էլպես հաջողի չէին, ես դեռ հաջող է չէին շփվեն։ Շնորհակալություն ձեզ ու դезել հաջողություն։ Շնորհակալ եմ ինչ հետևեք live room-ին բաժանորդագրվեք YouTube-ի ալիքին որպեսզի բաժի թողնեք մեր թողարկումները